Մի հարց կա պարոն նախագահորին, դուք պիտի անձամբ արձագանքեք։ Այո։ Ալիևի ասացի մասին է խոսքը։ Նա մենք հիմա արդեն պատերազմի մասին ենք խոսում, քիչ թե շատ դիվանագիտական գործընթաց է եւ դրա տապալումը ձեզ հետ միասին քննարկեցինք։ Պատերազմի ավարտից հետո, երբ Ալիևը այցելեց Արցախի զավթված շրջաններ, իրենց կողմից զավթված, խոսեց այն մասին, որ ինքը հաղթել է ոչ թե գործող վարչապետի բանակին, ոչ թե նրան, այլ ձեզ եւ Ռոբերտ Քոչարյանին, եւ ձեր ու Քոչարյանի ստեղծած բանակին է նա հաղթել։ Այսինքն դուք պարտվել եք, ձեր ստեղծած բանակն է պարտվել այս պատերազմում։ Ալիևը ես վստահ եմ, միշտ երազել է հաղթել մեզ։ Նրա երազանքը այդպես էլ իրականություն չդարձավ։ Մենք հաղթել ենք 90-ականներին Ալիևի հորը, 16-ին Ալիևը հաստորեն պարտվել է ինձ, Ալիևը ինձ պարտվել ամբողջ բանակցային գործընթացում 8-18 թվականներին, եւ նրա մեջ վստահ եմ ձևավորվել էր անհագուրտ պահանջ ինձ ինչ որ բանում հաղթելու։ Ալիևը վստահ եմ հոգեպես ամբողջովին բավարարված չի, նա գիտի թե ում է հաղթել եւ նա գիտի թե այդ հաղթանակը ինչպես է ձեռք բերել։ Նա գիտի, որ սա վերջնական հաղթանակ չի լինելու իր համար։ Ալիևը չի հաղթել հայկական բանակին, Ալիևը չի հաղթել հայ ժողովրդին, Ալիևը հաղթել է ապիկար իշխանություններին եւ կապիտուլյացիա է ենթարկվել ոչ հայկական բանակը եւ ոչ էլ հայ ժողովուրդը, կապիտուլյացիա է ենթարկվել Հայաստանի Հանրապետության վարչապետը իր թիմով հանդերձ ու նաեւ թիմից գաղտնի։ Ալիևը ինչ որ առումով ճիշտ է, այո, հայկական բանակի ստեղծման գործում եւ Ռոբերտ Քոչյանը եւ ես եւ բազմաթիվ այլ մարդիկ, բազմաթիվ գեներալներ, սպաներ մեզ դերակատարություն են ունեցել։ Կապիտուլանտը ի՞նչ դերակատարություն ա ունեցել, մի օր էլ հայկական բանակում չի ծառայել։ Այդ առումով միգուցե Ալիևը ճիշտ է, բայց եթե Ալիևի տեսանկյունից մոտենանք, այդ նշանակում է, որ ես կապիտուլանտին հաղթել են Մութալիբովները չի բերել, որտեվ ասինքն անտրամաբանական է Ալիևը ասած։ Ես չեմ ուզում շատ կենտրոնանանք Ալիևի Պարոնախագահ, սպառազինության հարց է քննարկենք, այդ մասին շատ է խոսում եւ իշխանությունը ամենաշատը խոսում այդ մասին։ Երբ պատերազմը սկսվեց, այս իշխանությունը 2.5 տարի է ինչ պաշտոնավարում էր եւ օբյեկտիվորեն չէր կարող սպառազինության մեծ ծավալներ ձեռք բերել եւ դրանք գործարկել, շահագործել, սպասարկել։ Դուք դրանից առաջ 10 տարի։ Դուք ընդունում եք, որ ձեր ժամանակ մենք կարող ենք շատ ավելի տեխնոլոգիական զենքերով սպառազինվել եւ ավելի պատրաստ լինել այս պատերազմում։ Ոչ, ես դա չեմ կարող երկել, որովհետև ինչքան շատ ունենայինք, երևի այնքան լավ, բայց ես հերքում եմ այն տխմար թեզը, իբր մինչև 18 թվականը մեր բանակը մարդունակ չէր, մեր բանակը սպառազինություն չուներ եւ այլն եւ այլն։ Զինվորը սոված էր եւ կլուբնիկ չէր ուտում։ Այո։ Բա եթե մենք բանակ չունեինք, բա մենք ո՞նց ապրիլյան պատերազմի ժամանակ, կարելի ասել, պարտադրեցինք Ադրբեջանին, որ հրադադար հաստատի։ Բա եթե մենք ընդհանրապես բանակ չունեինք, ոչ մի բան չունեինք, ինչու՞ մինչ 16 թիվը Ադրբեջանը դա չեր անում, ինչու՞ 17 թվականին չեր անում, ինչու՞ 18 թվականին չեր անում։ Դրանք իրականությանը չեն համապատասխանում, իրականության համապատասխանում է հետևյալը, որ մենք երբեք Ադրբեջանից շատ եւ Ադրբեջանից ավելի ժամանակակից զինատեսակներ չենք ունեցել, սա իրականություն է, ոչ 92-94 թվականին, ոչ 16 թվականին եւ ոչ էլ 20 թվականին, բայց առաջին երկու դեպքերում դա մեզ չի խանգարել հաղթել, որովհետև չասեմ պատճառները, կազմակերպումն ու կառավարումն է եղել, որովհետև խնդրով զբաղվել են նվիրված մարդիկ, գիտակ մարդիկ եւ մարդիկ, ովքեր անմնացորդ
նվիրված են եղել այդ գործին։ Պարոն նախագահ, ես հիմա պիտի ասեմ ձեր ասացի հակառակ մեկնաբանությունը, որը բավական լայնորեն տարածված է։ Այն, որ վերջին երկու տասնամյակում բանակը թալանվել է, ինչպես և մենք բոլորս ենք թալանվել, զինվորի հացը գողացվել է, զինվորը եղել է կիսասոված, և այն փողերը, որոնք պետք է ծախսվեն սպառազինության գնման վրա, ասենք մոնումենտում դղյակներ են կառուցվել, հավանաբար լսել եք, որ մոնումենտի դղյակները մեր անօթաչուները պիտի լինեին արտահայտությունը, իդեպ անօթաչուների մասին։ Սա շատ կարևոր դրվագ է, և այս պատերազմի կարևորագույն զինատեսակն էին անօթաչուները։ Ձեր նախագահության օրոք ինչու չարտադրվեցին կամ ինչու չգնվեցին բավարար թվով անօթաչու թռչող սարքեր։ Ես ուզում եմ այդ հարցի մի քիչ հարկերպ պատասխանել։ Մամուլում էլ է եղել, տարբեր նախկին պաշտոնյաներ էլ խոսել են այդ մասին։ Ուրեմն ապրիլյան պատերազմից հետո մենք տևական ժամանակ զբաղված էինք հետաքննություն անցկացնելով, ապրիլյան պատերազմի դասերը ուսումնասիրելով, որովհետև ցանկացած բարեփոխում բանակում, ցանկացած նոր սպառազինությունների ձեռքբերում պետք է պայմանավորված լինի ռազմական գործողությունների արդյունքով և քո հակառակորդի կողմից կիրառված զինամթերքով ու նորարարությամբ ցանկալ։ Եվ մենք հաստատեցինք 18-24 թվականի համար երկու փաստաթուղթ։ Փաստաթուղթ համար 1. Զինված ուժերի զարգացման պլան, բաղկացած 169 կետից, թե մենք ինչ պետք է անենք, ինչպիսի փոփոխություններ պետք է մտցնենք զինված ուժերում, և ինչպիսի տեսակնա, տեսակի մասինա խոսքը, որ զինատեսակները պետք է զարգացնենք և արդյունքում ինչ պետք է ստանայինք։ Եվ այդ փաստաթղթի հիման վրա կազմվեց ռազմական տեխնիկայի և սպառազինության ձեռքբերման պլան։ Եվ այդ պլանի համար նախատեսված էր 1 միլիարդ 300 միլիոն դոլար։ 18-24 թվականների համար։ 18-24 թվականների համար, և այդ միջոցների աղբյուրները հստակորեն կային, թե որտեղից այդ միջոցները։ Վարկային միջոցներ, իմաստը։ Ուրեմն 100 միլիոնը վարկային միջոցներ, ամեն տարի 100 միլիոն այլ բյուջետային միջոցներ։ Եվ 18-19 թվականների համար նախատեսված էր այդ միջոցների կեսից ավելին։ Ընդ որում 1 միլիարդ 300 միլիոն դոլարից 500 միլիոնից ավելին նախատեսված էր ավիացիայի, հակաօդային պաշտպանության և անօթաչու թռչող սարքերի կատարելագործման և ձեռքբերման համար։ Մի թիվ ասեմ, զգուշատորեն նստեք, նախատեսված էր մինչև 24 թիվը ձեռք բերել 2500 անօթաչու թռչող սարք։ Ումից? Եվ ներսից, և դրսից։ Երկրները կարող եք ասել, պարոն նախագահ։ Նպատակահարմար չեմ համարում, բացի եթե ծայրահեղ անհրաժեշտություն լինի, մի անգամ կասեմ։ Այդ գործարքները հետո չարվեցին։ Ոչ, ընդ որում 18-20 թվականների համար նախատեսված էր ձեռք բերել 1000-ից մի քիչ ավելի անօթաչու թռչող սարք։ Ընդ որում այդ անօթաչու թռչող սարքերը և հարվածային էին, և հետախուզական էին, և կախված, այսպես ասած, արժեքից 150 կիլոմետր շարավղով գործելու ունակ, միջև 5 կիլոմետր շարավղով գործելու ունակ անօթաչու թռչող սարքեր։ Բայց ցավոք սրտի, չգիտես ինչից ելնելով, միգուցե հայկական բնավորությունից, ավելի ճիշտ հայկական պաշտոնյայի բնավորությունից, որ ես եկել եմ, ինչ-որ բան պետք է փոխեմ, որտեղ նախկինները լավ չէին հասկանում, փոխեցին այդ ամբողջ ծրագիրը։ Սպառազինության պլանը փոխվեց։ Այո, այո, ես անկեղծ պետք է խոստովանեմ, որ ես տեղյակ չեմ, թե ինչ փոփոխություններ եմ մտցրել, բայց ասում եմ, փոխվեց հաստատապես, որովհետև տորերը, որ նախատեսված էր 3 խմբականակ, Հայաստանը ստացավ միայն 1 խմբականակ, այն էլ մեր ստորագրած պայմանագրով։
Դե բայց սու 30 գնացինք հո պարոնախագահ, մենք կորցանիչ ավիացիա չէինք ունեցել։ Բա որ գնացիք հետո օգտագործեցիք, սպառազինությունը գնելն էլ արվեստ, հասկանում եք։ Սպառազինությունը հենց այնպես դու չես կարող նպատակ ունենալ դրանով ինչ-ինչ քաղաքական հարցեր լուծել, PR անել, մտածելով, որ տեսեք, նախկինները Իսկենդեր էին բերել, մենք էլ սու 30 ենք բերում։ Նախկինները 80-ական թվականների զենք էին բերում, մենք էլ թազա սու 30 ենք բերում։ Քանի անգամ թռավեց սու 30-ը։ Այո, սու 30-ը թռավ մի անգամ Տաուշի սահմանային միջադեպի ժամանակ, ուղղակի ամեն ինչ ասել են տալիս։ Էնել էնպիսի ապաշնոր ձևով, որ ստիպած եմ եղել խնդրել իմ գործընկերներից մեկին, որպես զանգի պաշտպանության նախարարություն եւ ասի, այդ հիմարությունը մի արեք։ Մենք տեսնում ենք, որ այդ ինքնաթիռը առանց սպառազինության է թռնում։ Առանց սպառազինության ուր է կողարկում։ Որովհետեւ առանց սպառազինության էր վաճառվել մեզ, ճիշտ են այդ տվյալները։ Որովհետեւ ես ինքնաթիռի վրա սպառազինություն չեմ տեսել։ Այնուհետեւ իրենք զինվորականները դա ասեցին, որ սպառազինություն չկար, մենք փորձում էին արդարացնել, որ գիտեք, սա շատ բարդ բան է, եւ այդ բարդ բանը օգտագործելու համար շատ տևական ժամանակ է պետք, եւ այլն։ Բա գնելուց դա չէիք հասկանում։ Ես վստահությամբ ասում եմ, որովհետեւ ես այդպես տեղեկատվություն չունեցա։ Արդյոք մենք օգտագործել ենք անօթաչու թռչող սարքեր, թե չէ, եւ արդյոք էֆեկտիվ ենք օգտագործել։ Այսինքն քաղաքական որոշման արդյունքում է փոխվել սպառազինության պլանը, պարոն նախագահ։ Ո, ես չեմ կարող ասել։ Միգուցե նախաձեռնությունը գլխավոր շտաբից է եղել այն ժամանակ, երբ որ արդեն փոփոխություն է տեղի ունեցել։ Բայց զինվորականները հո հասկանում են մեզ ինչ է պետք։ Իհարկե զինվորականները հասկանում են, բայց շատ դեպքերում այսպես զինվորականների միջև էլ է լավ առումով ասեմ, պայքար գնում, թե որ սպառազինությունն է պետք ավելացնել։ Մրցակցում են միմյանց հետ։ Մրցակցություն է, այսինքն հրետանավորը, որ ուզում է շատ ժամանակակից հրետանայի միջոցներ ունենալ, օթաչուն ուզում է նոր ժամանակակից ինքնաթիռներ ունենալ, եւ այլն։ Սա միշտ ցանկություն լինում է, բայց պետք է շատ սթափ վիճակը գնահատել եւ պահպանել էլեմենտար կանոններ, զենք զինամթեր ձեռք բերելու, որ նախաձեռնությունը պետք է գա ամենաներքևից, ես նկատի ունեմ գլխավոր շտաբի վարչություններից, որը հաշվի կառնի զորքերի այսպես պահանջը, մեր ռազմական թատերաբեմին ավելի հարմար եւ հակառակորդին զսպող միջոցների ամբողջականությունը, այնուհետեւ տա գլխավոր շտաբում պետք է միսարյուն ստանա, այնուհետև քննարկվի պաշտպանության նախարարի մասնակցությամբ, ու այնուհետև խոշոր բաների դեպքում միարգե համաձայնեցվի, այսպես ասեն, գերագույն հրամանատարի։ Սուր բյուջեի պայմաններում հասկանան, թե ինչն է, որ ամենաանհրաժեշտ է մեզ։ Այո, եթե մենք ունենայինք հնարավորություն զուգահեռաբար ձեռք բերելու և կործանիչ ավիացիա, և հետախուզական ավիացիա, և շատ մեծ քանակով խոշոր տրամաչափի զինատեսակներ, և հակաօդային պաշտպանության ամենաժամանակակից միջոցներ, և այլն, իհարկե դա շատ լավ կլներ, բայց երբ որ քո գրպանի պարունակությունը քեզ թույլ չի տալիս բոլոր վայելքներից օգտվել, պետք է ընտրել կարևորագույնը։ Դու պետք է ընտրես կարևորագույնը, դու պետք է ընտրես կենսականը, այլ ոչ թե ցուցադրականը։ Պարոն նախագահ, զենքի առևտրի հետ կապված վարչապետը ոչ մեկ անգամ ձեզ է մեղադրել, պնդելով, որ դուք չկրակող զենքեր եք գնել, ես պետք է բառացի մեջբերում անեմ, օտարապես 1 տարի առաջ նախընտրական քարոզարշավի ժամանակ հանրակրվեի, որ այդպես էլ չկայացավ, Սյունիքի Տաթև համայնքում ասաց իր խոսքից, ասում էր՝ դեպք ունենք ժողովուրդ, Սերժ Սարգսյանի իշխանությունը $42 միլիոն տվել է, զենք են առել, այդ զենքը չի աշխատում, ընդհանրապես ոչ մի բանի պիտանի չի, ընդամենը մետաղի ջարդոն, $42 միլիոն են տվել ու այդ զենքը ոչ մի բանի պիտանի չի, դա զենք էլ չի, հիմա քրեական գործ է հարուցվել, թող Սերժ Սարգսյանը գա, սրա պատասխանը տա, եւ ես ասում եմ, տարբերակ չունեք, բերելու եք տակ։ Ճիշտ ասած, քնչական կոմիտեն որևէ հաղորդագրություն չի տարածել, ինչի մասին է խոսքս, այն զենք է։ Գիտեք, այդ հայտարարությունից
բխում է առնվազն հետևյալը, որ եթե ես մի ծորենի հատիկի չապ մեղք ունենայի հետ գործում, վաղուց արդեն ես ուրիշ տեղ կհայտնվեի։ Եվ պատկերացնում եք ինչ ակցիաներ կիրականացնեին, մի տարի առաջ ասում էր, որ քրեական գործ կա արժված։ Այդպես էլ չեն հրավիրել քնչական կոմիտե։ Ոչ, իհարկե, ոչ, որովհետև ես նախ ինչ առնչություն պետք է ունենայի այդ առումով, ասինքն Սերժ Սարգսյանը զենք գնելու պայմանագիր է ստորագրում։ Սա մեկ, երկրորդ, բա ինչ այդ մարդիկ ձեր բակալված են, ովքեր ուղիղ առնչություն են ունեցել այդ սարքավորումները ձեր բերելու մեջ, բա մի ամբողջ տարի է, ուրա։ Եվ ես մի քիչ այսպես զարմացած եմ հարց տալիս, որովհետև ինքս ինձ ասում եմ, լսի, ինչի վրա է զարմանում։ Այդ ստերի շտեմարանը ամեն անգամ բավարար այսպես չափաբաժին է բաց թողնում, մարդկանց հիմարացնում ու փորձում ստիպել իր ապահ մարմիններին, որպեսզի իր երևակայությունները դարձնեն քրեական գործ։ Դուք պատկերացնում եք ինչ զենքի մասին է խոսքը։ Հա, գիտեմ, իհարկե։ Ինչն է, հակաօթային պաշտպանության մասին։ Ռեպելենտ եւ ավտոբազա համակարգերի մասին է խոսքը։ Բայց որևէ քրեական գործ առ այս պահը չկա։ Քրեական գործ վաղուց հարուցված է, ինչ որ մարդկանց հարցակնել են, բայց որևէ մեկը ինչ որևէ հրաշիտ ու ոչ իհարկե։ Դե ձեր անունն է ասվել այստեղ, Սերժ Սարգսյանի իշխանությունը, դա ինքն ամեն ինչում է, ամեն ինչ ինձ վերագրում է, խոսում է, հեքիաթներ է պատմում։ Հետո արդյունքը ինչ է լինում։ Իհարկե, ինք շատ մեծ ցանկություն ունի, շատ մեծ ցանկություն ունի, ինչ որ այսպես ասած, կոպիտ սխալներ գտնելու, հաստատելու, ինչ որ կոռուպցիա դեպքեր հայտնաբերելու եւ այլն։ Մարդը ասել է, չէ՞, որ իմ ընտանիքը այս աշխարհի ամենակոռումպացված ընտանիքն է։ Ու հետո սրան նրան համոզել, որ իմ մերձավորներին, իմ բարեկամներին, իմ երեխաներին քրեական պատասխանատվության կան չեն։ Այսինքն էդ ի՞նչ է, շնորք է, ենթադրությունները պարտադրել իրականություն դարձնել, այն էլ էդ հարցերու։ Այսինքն չարությունը, այսպես ասած, հանել ուրիշ ձև չկա։ Պատերազմում մեր անպատրաստ վիճակի հետ կապված կամ իր այնօրեն տարածված դրույթ, պարոն նախագահ, այն որ Արցախի սահմանագծի երկայնքով, բացի առաջնագծից, մենք փաստացի խոր էշելոնացված պաշտպանություն չենք ունեցել։ Երկրորդ եւ երրորդ բնագծեր չեն եղել պաշտպանական։ Ես ձեզ ավելին ասեմ, դուք մեղադրվում եք, որ Լավրովյան կամ Կազանյան պլանը իրագործելու նպատակով դուք միտումնավոր թույլ չեք տվել Արցախում խոր էշելոնացված պաշտպանություն կազմակերպել։ Այդ պատճառով այդքան հեշտ հնարավոր է եղել չեղքել հարավայնողության առաջնագիծը եւ խորանալ թիկունք։ Բայց ո՞վ այդպեսի թեզեր առաջ քաշում են։ Ուզում եմ հասկանալ, այդ ո՞վ է, որ տեղյակ է եղել, գնացել է, տեսել է, մենք ունենք, չունենք, ովքեր են, ովքեր փախել են, ովքեր պարտվել են, ովքեր իրենց ստորաբաժանումները բարի են տվել, ինչպես ասում է ժողովուրդը։ Այդ ասողներից մեկը կա, որ տեսել է, չեմ ասում խրամատ չի տեսել, բայց ամբողջ պատկերը ո՞վ է տեսել, կապիտուլանտն է տեսել, ինքը մի բան հասկանում է դրանից, դա իրականությանը չի համապատասխանում։ Մենք ունեցել ենք բանակային պաշտպանության երկրորդ եւ երրորդ գծեր, եւ մեր պաշտպանական պլանում շատ հստակ գրված էր, թե որ ստորաբաժանումները, որ պարագայում պետք է որ դիրքերը զբաղեցնեն։ Զբաղեցրել են այս պատերազմը։ Ցավոք սրտի ոչ։ Ոչ, որովհետև պատերազմի կառավարմանը անհարկի միջամտություններ են եղել, անհարկի, անտեղի եւ ոչ կոմպիտենտ մարդկանց կողմից։ Վարչապետի կնոջը նկատի ունեք։ Ես կանանց հետ գործ չունեմ, ուրիշներին էլ նկատի ունեմ, այսինքն իրեն գերագույն հրամանատար հրճակազնել այնքան կոմպիտենտ է, որ կարար ինքը աներ։ Դե նա հրամանատարական կետում գոնե չի գտնվել այդքան երկար։ Երկար չէ, բայց ամբողջ այս կապիտուլացիայի պատճառ դարձած հանրահայտ օպերացիան ինքն է անձամբ լսել ու հավանություն տվել։ Լալաթեփեի օպերացիայի մասին եք ասում։
Նու համենայն դեպս օպերացիայի անունը Լալա Թեփե չէր, բայց այո, այդ հատվածի օպերացիայի մասին է։ Խնդիրը դրվել ամեն գնով հետ բերել այդ բարձունքը, դա ճիշտ տվյալ է։ Ամեն անգամ պարտադրվում էր բեկում մտցնել ռազմական գործողություններում։ Հասկանում եք, դա անթույլատրելի մի բան է։ Բեկում մտցնելը անմիջական, այսպես անպատրաստ հակահարձակումները չեն։ Բեկում մտցնելու համար դու պետք է կարողանաս միգուցե ռեզերվային ուժերի օգնությամբ գրավել հարմարավետ բնագծեր, դիմավորել քո նահանջող զորքին, որպեսզի նրանք կարողանան արդեն թիկունքում լրացնել իրենց սանիտարական կորուստները, զենքի, զինամթերքի պակասը եւ այլն, իսկ այս թարմ ուժերով կարողանաս կանգնեցնես հակառակորդին, որից հետո արդեն կարող ես մտածել հակահարձակողական օպերացիա կազմակերպելու մասին։ Բայց ոչ, մտածել էին, տեսեք, գնալ եւ շրջափակման մեջ վերցնել ադրբեջանական այն ստորաբաժանումները, որոնք արդեն խորացել էին, եւ օգտագործել այդ ընթացքում մեր աչքի լույսը, մեր լավագույն բրիգադաները, մեր ռեզերվը, որից հետո պաշտպանության բանակի ղեկավարը զրկված է եղել որևէ ռեզերվային ուժից։ Դուք դասում եք պատերազմի որ փուլի մասին։ Ես դա խոսում եմ հոկտեմբերի սկզբների մասին։ Ահա, դեռ մեկ ամիս էլ ունենք, ավելի քան մեկ ամիս։ Այո։ Այսինքն հոկտեմբերի սկզբին արդեն անթույլատրելի սխալներ են գործվել։ Անթույլատրելի սխալները սկսվել է սեպտեմբերի վերջից, պատերազմի առաջին օրվանից, եւ դրանք շարունակվել են շատ երկար ժամանակ։ Հենց դրա համար էլ մարդիկ իրավունք ունեն մտածելու, որ դա եղել է դավադիր պատերազմ, որ դավադրություն է եղել։ Իրենք էլ ձեզ են վերագրում, ասում են նախկին իշխանությունն է, հիշում եք քանի անգամ է ասել վարչապետը, նախկին իշխանությունը կփորձի դավադիր պատերազմ սանձազերծել, իսկ պատերազմի ժամանակ էլ զորքերի մեջ տարածել են, որ հողերն արդեն ծախած են եւ մի կրվեք, նահանջեք։ Բայց խնդրում եմ ամեն անգամ այդ սուտասանի խոսքերը մեջտեղ չբերեք, էլի, որովհետև իր այդ սուտը հենց հերքել է իր ժամանակ ազգային անվտանգության ծառայության տնորեն աշխատած գնդապետը Համբարձումյանը, ասել է, չէ՞, որ վարչապետի ցուցում է ստացել հետաքննել եւ պարզվել ամբողջովին հակառակը։ Էլ ես ի՞նչ պետք է դա հերքեմ կամ չհերքեմ։ Ասինքն մենք ինչու՞ պետք է դավադիր պատերազմ հայտարարենք։ Ընդհանրապես մարդ, երբ որ ինչ որ հայտարարություններ է անում, անհիմն հայտարարություններ, երևի ղեկավարվում է այն սկզբունքով, թե ինքը ինչ կաներ այդպիսի պարագաներում։ Այո, իրանք դավադիր էին 16 թվականին, երբ որ հերյուրանքներ էին տարածվում, որ զորքը խոտ էր ուտում, բահով էր կռվում, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այդ իրանք էին, չէ՞, դա անում։ Մեզնից մեկը 44 օրվա ընթացքում մի բան ասել է հրապարակավ։ Իրենք այդ ընդհանրությունները անում էին, իրենք տարածում էին, բայց ցավոք սրտի հետո չէին հերքում։ Իսկ բան չի կարող լինել։ Ապրիլյանի հետ կապված հերքեցին, պարոն նախագահ, իրենք էլ ընդունեցին, որ… Բայց ինչքան ժամանակ հետո… Ինչքան ժամանակ հետո… Որևէտև ապրիլյան քննիչ հանձնաժողով ստեղծելով բանակի քանդման հերթական փուլի սկիզբը դրեցին։ Ինչպես կարելի էր ստեղծել այդպիսի հանձնաժողով, ինչպես կարելի էր հարյուրավոր սպաների զինվորների հրավիրել այնտեղ, եւ ինչպես կարելի էր բանակը դրանով, նորից եմ ասում, քանդել բառը ինչ էլի, միգուցե այդ պատից մի արյուսանել։ Դուք ինչու գնացիք, պարոն նախագահ։ Գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը մերժեց, չգնաց։ Դուք ինչու գնացիք։ Ես պարտավոր էի գնալ եւ պաշտպանել առաջի հերթին ապրիլյան պատերազմի հերոսների պատիվը։ Բաո պետք է պաշտպաներ։ Ես գնացել եմ պաշտպանելու։ Ես գնացել եմ այդ հանձնաժողովի անդամներին ասելու, թե ինչ է ընդհանրապես պատերազմ
Եվ մենք ինչպես ենք վարվել։ Գնացել եմ այդ մարդկանց բացատրելու, փորձ եմ արել նրանց համոզելու, որ անիմաստ է, մի արեք այդ բանը, բա ինչ անեի, խուսափեի, չէի կարող խուսափել։ Նորից եմ ասում, դա բանակը ջախջախելու հերթական փուլն էր։ Պարոն նախագահ, հրամանատարական կետում ոչ կոմպետենտ անձանց ներկայությունից խոսեցիք։ Ես խնդրեմ պատմեք պատերազմական օրերին Արցախ ձեր այցելության մասին, ում հետ եք դուք հանդիպումներ ունեցել։ Օրինակ երկրորդ նախագահն ասաց, որ Արցախի նախագահն իրեն չի ընդունել։ Դուք վստահ եմ փորձ արել եք հանդիպելու Արայք Հարությունյանին։ Հանդիպել եք։ Ոչ, չեմ հանդիպել։ Ես գնացել եմ Արցախ եւ մի 5-6 հոգու ներկայությամբ խնդրել եմ Բագոս Սահակյանին, որպեսզի իմ մեծ խնդրանքը փոխանցի Արցախի նախագահին մի քանի րոպեով ինձ ընդունել։ Առաջին օրը Բակո Սահակյանն ասաց, որ ինքը Ստեփանակերտում չի, դիրքերում է, նկատի ունեմ Արցախի նախագահը։ Երկրորդ օրվա վերջին ինձ ասեց, որ նա չի կարող ընդունել, չես, ու հայտնի պատճառներով։ Ես ընդամենը երկու նպատակ ունեի. Արայիկ Հարությունյանին բացատրել, որ այս պատերազմը գնում է դեպի պարտություն և պետք է բոլոր ջանքերը գործադրել պատերազմը կանգնեցնելու։ Եվ երկրորդ, նրան հարցնել, ինչով կարող եմ ես օժանդակել Արցախին, բանակին, տնտեսությանը և այլն։ Ես պատրաստ էի ցանկացած աշխատանք կատարելու։ Բայց երբ որ չընդունեց մարդը, ապա ցանկացած սեփական նախաձեռնություն, ինչպես դուք եք ասում, կվերագրվեր որպես դավադրություն։ Դրա համար իմաց չտեսա այլևս մնալ Ստեփանակերտում, որտեղ մի կողմից էլ ոնց որ բեռ ես դառնում քո մարտական ընկերների համար, միշտ պետք է ուշադիր լինեն քո հանդեպ եւ այլն եւ այլն։ Դրա համար վերադարձա Երևան։ Ունե վերաբերում է նաեւ առաջին պատերազմի մարտական գեներալներին, կան տվյալներ, մենք լսում ենք, որ նրանցից ոմանց թույլ չեն տվել մասնակցել պատերազմի կառավարմանը, լինել հրամանատարական։ Ոչ մեկին թույլ չեն տվել, ասենք նրանք, ովքեր պաշտոնյա չեն եղել, ոչ մեկին թույլ չեն տվել, բայց արդեն պատերազմի վերջում, երբ որ տեսել են, որ ոչինչ չկա, այսպես առանց հրամանի, առանց բանի անպաշտոնական խնդրել եմ, որ գնաս տեղ օգնին, տեղ օգնին, տեղ օգնին։ Մեկը Շուշի, մեկը Ստեփանակերտը կազմակերպեն պաշտպանություն։ Դա ակնհայտ է։ Գիտեք, շատ տարբեր ձևեր կային այս պատերազմում այսպիսի ավարտ չունենալու համար։ Լավ, ինչ էր խանգարում, ինչ արել են, փոխել են զարգացման պլանը, ձեր չեն բերել, կամ ինչ-որ բաներ ձեռք են բերել, լավ, պատերազմը արհավիրք է, արհավիրքի ժամանակ դու պիտի փորձես ամեն ինչ օգտագործել, ինչ էր խանգարում հրավիրել Սեյրան Օհանյանին, Յուրի Խաչատուրովին, որպես Օնի Գասպարյանի խորհրդատուներ, որպես խորհրդատու, առանց ակնկալի կունենալու, որ անպայման այդ խորհուրդը կիրականացվի, բայց բազմափորձ մարդիկ են, չէ՞։ Իսկ Օնի Գասպարյանը ընդամենը 2-3 ամսվա գլխավոր շտաբի պետ։ Իսկ գլխավոր շտաբի պետ լինելը դա խաղ ու պարչի, ու հատկապես ռազմական գործողություններ վարելը։ Իսկ եւ առաջինը եւ երկրորդը, տեսեք, քանի ռազմական գործողություններ են վարել։ Լավ, ինչ էր խանգարում նույն անփորձ Ջալալ Հարությունյանի մոտ հրավիրել Լևոն Մնացականյանին, Սամվել Կարապետյանին, էլի խորհրդատուի կարգավիճակով, էլի մի արեք ասածները, բայց գոնե ինչ-որ մի բան կարող էիք օգտվել, այլ ոչ թե պատահական մարդկանց, այլ ոչ թե մարդկանց, ովքեր ստեղից գնում էին իբր բարձրագույն պաշտոնյա, եվ ավտոմատը գնդացրիչ չտարբերող մարդիկ հայտնվում են այդ կետում։ Ախր սա զավեշ չի, սա հանցագործություն չի,
պատերազմի ավարտական պարտության փուլում, պարոն նախագահ, ձեր ասած անձանց թողնվեց պաշտպանությունը, Շուշի ինքնապաշտպանությունը Սեյրան Օհանյանի վրա, Ստեփանակերտը Լևոն Մնացականյանի։ Դա ուրիշ բանի համար արվեց։ Վստահ եմ ուրիշ բանի համար։ Որ վերագրվի նրանց պարտությունը։ Այո, իհարկե։ Ինչպես արվում է հիմա։ Եթե դուք նկատել եք, ինչպես արվեց։ Նոյեմբերի սկզբներին, հա, 2-ին թե 3-ին այս ԿՊԱ-ական մամուլը սկսեց գրել է մասին, թե ինչպիսի հերոսական ջանքեր է գործադրում Սեյրան Օհանյանը Շուշին պաշտպանելու։ Ես զարմացա։ Զարմացած էի։ Բայց չանցած 2-3 օր սկսեցին Սեյրան Օհանյանի մեղադրել, որ նա չկարողացավ Շուշին պահել։ Ներողություն բառիս համար Շուշի անկում ուզում էին գցեին Սեյրանի ջեբը։ Բայց Սեյրան Օհանյանը այնտեղ ընդամենը խորհրդատուի դերում էր։ Ինչի մասին է խոսքը։ Կամ Լևոն Մնացականյանին ինչ ստորաբաժանումներ էին տվել։ Հրամանատարը ենթակա ստորաբաժանումներով, եթե նա չունի ենթակա ստորաբաժանումներ, եթե նա ոչ չունի կռվելու, ինչ անելու, ինքն ավտոմատը վերցնելու, գնա կռվի, ու դասակի հրամանատար չի, և ոչ էլ Վաշտի հրամանատար չէ։ Եվ հետո հեքիաթներ են պատմում, բայց Շուշին ինչու էսպես եղավ, Շուշին ինչու էսպես եղավ։ Դավիթ, տեսեք, ես ունենալով այդքան կապեր, ծանոթ լինելով հարյուրավոր սպաների, տասնյակ գեներալների հետ, մինչև այսօր չեմ կարողանում պարզել, թե ով ա եղել Շուշիի պաշտպանության հրամանատարը։ Ով ա եղել։ Ով ա եղել Հադրութի պաշտպանության հրամանատարը։ Եվ ընդհանրապես այդ ճակատը ով ա ղեկավարել։ Լավ այն ժամանակ գաղտնիք էր, ենթադրենք, հա, թեև գաղտնի բան չկա։ Բա հիմա ինչու չգիտենք ով ա եղել հրամանատարը։ Շուշին ընկել է թե հանձնվել, դուք ինչ տպավորություն ունեք։ Իհարկե Շուշին հանձնվել է։ Հանձնվել է։ Հանձնվել է, ես չեմ ասում, այսպես կոպիտ ասած, միտումնավոր տվել եմ, բայց Շուշին հանձնվել է։ Շուշին հանձնվել է, որովհետև արդեն հայտնի էր, թե ինձ հայտնի էր, թե պատերազմը երբ ավարտել։ Դեռևս հոկտեմբերի 20-ի կողմերը, հոկտեմբերի 19-ից հետո, երբ որ իմ ծանոթները, գործընկերները ու հետ շփվում են, ինձ հարցնում էին իմ կարծիքով երբ ավարտելու պատերազմը, ես միանշանակ ասում էի, որ երբ որ ադրբեջանցները գրավեն Շուշին։ Վստահ եմ, վաղ թե ուշ մարդիկ, ես նկատի ունեմ ու հետ զրույց ունեցել, հաստատելու են այս փաստերը, մինչև հիմա ոչ մի մեկը դրա մասին չի խոսել։ Ձեզ համար պարզ էր, որ ի սկզբանե դա իրենց նպատակադրումն է։ Ինձ համար պարզ էր, ելնելով ադրբեջանական բանակի գործողություններից, ելնելով Ալիևի հայտարարությունից, ելնելով նրանից, թե ադրբեջանցիները դեպի ուր են շարժվում և ով է դրանց դիմադրում, վստահաբար ես եկել եմ այդ եզրակացությանը։ Պարոն նախագահ, շատ է խոսվում այս պատերազմում Թուրքիայի դերակատարման մասին։ Ձեր նախագահության օրոք Թուրքիան կարծես թե չի դիտարկվել հանրային հարթակներում իբրև պոտենցիալ սպառնալիք, իբրև պատերազմի աղբյուր, և չի ենթադրվել մի սցենար, երբ մենք թուրք-ադրբեջանական տանդեմի դեմ կպատերազմեին կամ Թուրքիան կդառնար հակամարտության կողմ։ 2020-ի ամռանն էլ մեզ ասում էին խորհրդանական խմբակցության ղեկավարը, որ Թուրքիան չի ներգրավի այս պատերազմում։ Ինչու ձեզ Թուրքիան ներգրավվեց այս պատերազմում, որքան է եղել Թուրքիայի մասնակցության չափը, և դուք ընդունում եք, ես ուզում եմ նաև անհատականացված լսել ձեր մոտեցումը, դուք ընդունում եք ձեր նախագահության շրջանի պատասխանատվությունը, որպես հանրային աշխատանք չի տարվել մարդկանց հետ, իրազեկում, որ Թուրքիան ի վերջո աջակցելու է Ադրբեջանին և այս պատերազմում մենակ չի թողնելու Ադրբեջանին։ Դավիթ, ես այնքան էլ համոմիտ չեմ ձեր կարծիքին, որ Թուրքիան միայն վերջին պատերազմի ժամանակ աուժանդակել Ադրբեջանին։ Թուրքիան միշտ էլ աջակցել է Ադրբեջանին, միշտ։ Այդպես է եղել 90-ականների սկզբներին, կարող եմ օրինակներ բերել, այդպես է եղել 2000-ականների սկզբներին, այդպես է եղել 2008-ից հետո։ Եվ մշտապես հնարավոր թուրքական
սպառնալիքը հակակշռվել է հայ-ռուսական դաշնակցային հարաբերություններով ու նաև միջազգային հանրության հետ գրագետ աշխատանքով։ Ապրիլյան պատերազմում Թուրքիան իր դերակատարությունը ուներ, և որևէ մեկի համար գաղտնիք չի, որ թուրքական հրահանգիչներն էին մարզել Ադրբեջանի հատուկ ստորաբաժանումները, բոլորի համար դա ակնհայտ է։ Թե ինչու այս անգամ Թուրքիան այդպես անթաքույց ու համեմատաբար ավելի մեծ չափով իր մասնակցությունը ունեցավ, միամին բացատրություն ունի այս ապիկար իշխանությունների դիվանագիտական և անվտանգային քաղաքականությունների տապալմամբ։ Արմատները այդտեղ է պետք փնտրել, ու նաև պետք է փնտրել, թե ինչու համար ավելորդ լարվածություն ստեղծեցին մեր գլխավոր դաշնակցի հետ, և այդ հավասարակշռումը չեղավ, այդ հակակշիռը չգործեց այն աստիճանի, ինչ աստիճանի պետք գործեր։ Այսինքն Թուրքիայի այսքան մեծ ակտիվությունը եղավ ի հաշիվ հայ-ռուսական վտանգված ռազմավարական հարաբերությունների։ Վստահ եմ, այո, բայց միևնույն ժամանակ ուզում եմ ընդգծել, որ դա էլ տեղի ունեցավ, միգուցե ճիշտ բառը չեմ ընտրում, այլեն սուտի պատկերացմամբ, որ այդ լարվածությունը մեծացնում է մեր ինքնուրույնության աստիճանը։ Մարդ պետք է հստակորեն գիտակցի, որ ինքը երկրի ղեկավար է, համենայն դեպս ղեկավարներից մեկը։ Ինչու եմ այսպես ասում, որտեղ ինքը իրեն վերագրել է երկրի ղեկավարի դերը, իրականության մեջ մեր երկրի ղեկավարը հանրապետության նախագահը։ Ինքը պետք է հասկանա, որ դա տղայական մոտեցումներ չի սիրում։ Ինքը պետք է հասկանա, որ ինքը պատասխանատու է ոչ միայն իր արարքների համար, ինքը պատասխանատու է ժողովրդի անվտանգության համար։ Երբ որ դու խախտելով բոլոր դիվանագիտական կանոնները փորձում ես միազնյա որոշում կայացնելու ճանապարհով վտանգել հապկի հեղինակությունը, դու պետք է հասկանաս, որ վաղը մյուս օրը խնդիրներ ես ունենալու։ Գլխավոր քարտուղարի հետ կանչի մասին եք ասում։ Այո, երբ որ դու խախտելով քո սեփական երկրի օրենքները օդանավակայանում չես դիմավորում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ երկրի ղեկավարին, ով նաև քո դաշնակիցն է, և այնուհետև ցուցում ես տալիս ֆեյքերին, անհայտ ծագումով կայքերին, որ գրեն տես ինչ տղայ է, ինչպես բարձրացրեց մեր սուվերենությունը, դու պետք է հասկանաս, որ վաղը մյուս օրը դու դրա համար պատժվելու ես։ Սա ակնհայտ մի բան է։ Դու պետք է հասկանաս, երբ որ ուրիշների թիկունքում գաղտնի բանակցությունների մեջ ես մտնում, այդ ուրիշները քո նկատմամբ վերաբերմունք են փոխելու, որտև նրանք իրենց գործողություններում ջանք են դնում, եռանդ են դնում, հեղինակություն են դնում, հասկանալի է ունենալով իրենց շահերը։ Այստեղ բան չկա էլ զարմանալու, թե ինչու որևէ մեկը այդպես էլ չդատապարտեց Ադրբեջանի ռազմական գործողություններ վերսկսելու։ Հիշում եք, չէ, 16 թվականի ապրիլի, երբ որ միջազգային հանրությունը մի համուր կերպով դատապարտում էր Ադրբեջանի հարձակողական գործողությունը։ Իսկ ինչու մենք ժամանակին չպետք է ունենայինք, նույնիսկ եթե մենք չենք գիտակցել, որ պետք է ունենալ շատ լավ համապատասխան հակաօդային միջոցներ, ինչու մենք ժամանակին չպետք է ունենայինք։ Ինչ է նշանակում Հայաստանի օդային տարածքը անհասանելի է, այսինքն, պարտ լեզվով ասած, մեզ արգելեցին,
Վրաստանի օթային տարածքով կամ Իրանի օթային տարածքով տեղափոխել ռազմական բեռ։ Երբևէ հիշում եք, որ լիներ դա ապրիլյան պատերազմի օրերին, դրանից առաջ, դրանից հետո մենք խնդիր ունենայինք Վրաստանի օթային տարածքով ինչ-որ բան տեղափոխելու, բա որտեղով ենք տեղափոխում մեզ 300-ները, որ սովորականի 76-ի մեզ չէին տեղավորվում մեր, կամ Իսկենդերը և այլն, և այլն, և այլն։ Այսինքն, դու բոլորի հետ փչացրել ես հարաբերությունները և ուզում ես, որ քո նեղ պահին, քո հասական պահին, նրանք ավելին անեն, քան կարելի է։ Պարոն նախագահ, Իսկանդերը հիշատակեցիք, դա այս պատերազմի ընթացքում ամենաշատ հիշատակված, բայց այդպես էլ թշնամու նկատմամբ չկիրառված զինատեսակն է։ Ես հրաշալի հիշում եմ, որ 2016-ին և այն ժամանակ եւ 2020-ի օգոստոսին ձեր ասուլիսում դուք ասացիք, որ իմաստ չուներ ապրիլյան մարտերի ժամանակ կիրառել Իսկանդերը, քանի որ ձեր համեմատությունն եմ հիշում, դա թնդանոթից արձակված գրակոց է ճնշողուկների։ 2020-ի պատերազմը լայնամասշտաբ էր, բայց չկիրառվեցին մեր օպերատիվ մարտավարական հրթիռները եւ ոչ միայն դրանք, պարզվեց, որ մենք որևէ ռազմական օթանավակայան, խոշոր զորամիավորման շտաբ, հրամանատարական կետ, նավթագազային ենթակառուցվածք, կամուրջ չենք ոչնչացրել։ Ընդ որում Հայաստանի Հանրապետության նախագահը, որին ի դեպ դուք եք հրավիրել, եթե ժամանակ լինի դրան էլ հակիրճ կանդրադառնանք, մի քանի անգամ տարբեր միջազգային լրատվամիջոցների առջև խոստում տվեց, երաշխիք տվեց, որ Հայաստանը չի թիրախավորելու թշնամու տարածքում գտնվող նավթագազային ենթակառուցվածքները։ Ըստ ձեզ ինչու՞։ Նախ դե ասեմ, որ այնքան էլ համաձայն չեմ, որ Իսկենդերը չկիրառվել, մամուլում եղավ, և ես ունեմ հավաստի տեղեկություններ, որ Իսկենդերը կիրառվել է պատերազմի վերջին շրջանում, իսկ ավելի կոնկրետ Շուշիի ուղությամբ։ Ես դրա համար ասացի թշնամի պետության տարածքի ուղությամբ չի կիրառվել։ Տարածքը այդ ուրիշ բան։ Իսկ թե ինչու չի կիրառվել, ես 100%-ով չեմ կարող ասել, բայց ենթադրում եմ, որ չի կիրառվել վախենալով պատասխան հարվածից։ Այսինքն Հայաստանի որ տարածքից կրակե, միգուցե այդ տարածքին էլ հակահարված կլիներ։ Նմանատիպ հեռահարության մեկ այլ հրթիռով։ Մեկ այլ հրթիռով, ոչ նմանատիպ հեռահարության, ոչ նմանատիպ ճշգրտության, բայց գիտես, որ պատերազմի ժամանակ դու ունենում ես շատ մտավախություններ, վերջը հասնում ես այսօրին։ Իսկ Իսկենդերը պետք էր կիրառել արդեն պատերազմի 4-5-րդ օրը, երբ որ Ադրբեջանը հսկայական քանակով կենթանի ուժի և զինտեխնիկայի կուտակումներ էր արել Հորադիզում և այլ հարվածներում։ Իսկենդերը հենց դրա համար։ Բայց միշտ ձեզն էլ կարծում եմ այնքան ճիշտ չի, որ մեր այլ միջոցներ չեն կիրառվել Ադրբեջանի տարածքի նկատմամբ։ Հիշում եք, Պարծենկոտ մեկը ասում էր, որ ինքն է հրաման տվել հոդս ցնդեցնել Կիրաղբադի օթանավակայանը։ Պարզվեց սուտ է։ Բայց իրականությունը, որ Կիրաղբադի վրա կրակվել է քաղաքի բնակելի թաղամասի, ոչ ռազմական իրավունք։ Ինչ մեծագույն հիմարություն է։ Ես չեմ հասկանում այս մարդկանց գործողությունները։ Միջազգային հանրությունը մեզ սկսեց դատապարտել դրանից հետո։ Ինչ, իհարկե պետք է դատապարտի։ Ոչ միայն միջազգային հանրությունը սկսեց դատապարտել, այլ դրանից հետո սկսեց անխնա ոչնչացվել Ստեփանակերտն էլ, Մարտունին էլ, և ես չեմ ասում, մինչև Ստեփանակերտի վրա չէին կրակել։ Բայց այդ կրակը ուղղված էր երկու թիրախների վրա, մեկը պաշտպանության բանակի շտաբն էր, և այդ, այսպես ասած, ռազմբրոսը նաև կողքերին է հասել, և երկրորդ էլեկտրակայան։ Էս է, իհարկե պետք էր կիրառել, բայց ինչի համար ենք ձեռք բերել, և ընդհանրապես այդ հավաստիացումները միջազգային հանրությանը ում էին պետք, ում, ես չեմ ասում առաջին թիրախը պետք է լինեին այդ գազատարները կամ նավթատարը և այլն, բայց Իսկենդեր ինչի համար ենք վերցրել, ինչի համար ենք բերել,
որ անհրաժեշտ պահին մենք չենք կիրառում։ Պայմանավորվածությունը եղել չկրակելու, կարծում եք։ Չեմ կարծում, որ պայմանավորվածությունը։ Վախեցել են գործարկել դա։ Եթե հիշում եք, պատերազմի այդ 5-րդ, 6-րդ օրը էլի ինչ որ, այսպես ասած, ուտկաներ էին մտածնում, իբր Իսկանդերը մերը չի, իբր Իսկանդերի ինչ որ կառավարման համակարգը մերը չի, այլ կառավարման համակարգ ուրիշ տեղ է, դա տգիտություն է։ Իսկանդերը մերն է։ Մերն է։ Մենք միակն ենք, ում մեր դաշնակիցը տրամադրել է այդպիսի զենք։ Եվ չկիրառել դա։ Ես չեմ հասկանում, Դավիթ, անկան հարցեր կան, որ ինձ համար ուղակի, չասեմ, մի կողմից տարօրինակ են, մյուս կողմից, չգիտեմ, այլ մտքերի են տանում։ Հայկական շուշին խոցել մեր Իսկանդերով, պարոն նախագահ, սա կարող է տեղավորվել մեր բանականության մեջ, եթե անգամ քաղաքը թողնված է, թեև մենք հստակ տվյալ չունենք, որ օրվա եւ օրվա իդրությամբ ենք մենք լեկել քաղաքը։ Դե արդեն այդ մասին բազմաթիվ անգամ խոսվել է։ Կապիտուլանտը ամսի 9-ին ա գրել, որ Շուշիի համար մարտեր են ընթանում։ Իսկ արդեն ամսի 5-ի գիշերը Շուշին արդեն ադրբեջանցիների վերահսկողության տակ էր։ Եվ երբ որ դրանից հետո ա գրում էին, որ համար մարտեր են ընթանում Շուշիի համար եւ այլն, դա ուրիշ բան էր նշանակում, որ մերոնք փորձում էին ետ գրավել Շուշին։ Այդ էլ է ինձ համար տարօրինակ, որովհետև ետ գրավելը 10 անգամ ավելի դժվար է, քան պաշտպանելը։ Ինչու չպաշտպանեցին, ու հետո ինչու այդքան զոհեր տվեցինք։ Եվ ընդ որում այդ փորձերի ժամանակ, այդ այսպես ասած համառ մարտերի ժամանակ մենք ունեցել ենք հարյուրավոր զոհեր եւ շատ դեպքերում անհասկանալի։ Պարոն նախագահ, հիմա երբ մենք խոսում ենք մեր բանակային իրականության մասին, իմ աչքի առջև գալիս է վարչապետի անցած տարվա օգոստոսի վերջին Սարդարապատում կազմակերպած մեծ հանդիսությունը, պարգևատրումը, մոտավորապես 80 հոգի ստացավ մարտական խաչ, առաջին եւ երկրորդ աստիճանի մեդալներ, հուլիսի Տավուշի մարտերի արդյունքներով մեկ սպա կապիտան Ռուբեն Սանամյանը Հայաստանի ազգային հերոս դարձավ։ Մի շատ կարևոր ու նկարագրական դրվագ ասաց վարչապետը եւ բնորոշեց դրանով հայոց բանակի մարտունակությունը։ Ես առաջարկում եմ հիշել այդ դրվագը հենց իր խոսքով եւ շարունակել։ Հայաստանի բանակը հասել է մարտավարական աննախադեպ բարձունքի, ինչը էլ ավելի է մեծացնում մեր վստահությունը, որ ունենք տարածաշրջանում որոշիչ ազդեցություն ունեցող մարտունակ եւ ինտելեկտուալ բանակ։ Տարածաշրջանում որոշիչ ազդեցություն ունեցող մարտունակ եւ ինտելեկտուալ բանակ։ Ես հիշում եմ տասնամյակներ շարունակ, օրինակ ես լսել եմ, պարոն նախագահ, որ Հայաստանի բանակը տարածաշրջանում ամենամարտունակն է, բայց սա կարծես եղել է ամենամեծ դիֆերանսը, թողներվի ասել։ Սրանից այն կողմ մենք չենք անցել։ Դուք համաձայն կլինեք վարչապետի այս գնահատման հետ մեր բանակի հասցեին։ Բացառապես։ Մի բան է մարտունակ բանակ, մի բան է տարածաշրջանում որոշիչ ազդեցություն ունեցող, մենք հասկանում ենք, որ նա տարածաշրջանը, թե մենք նկատի ունենք Հայաստան, Վրաստան, միայն Ադրբեջան, նույնիսկ այդ պարագայում, այդ որոշիչ բառը, բայց մեզ տեսագրության մեջ, այդպես ասեմ, երևի ամենակոշտ, այսպես ասած, բնորոշումները չէին։ Կապիտուլանտը ասում էր, որ Պաուշյան հերոսամարտը ցնցող ազդեցություն ունեցավ շատ երկրների, այդ թվում նաև Թուրքիայի համար։ Այսինքն ես անկեղծ եմ ասում, չեմ թերագնահատում բացարձակապես երրորդ բանակային կորպուսի, այսինքն Տավուշը պաշտպանող կորպուսի եւ հրամանատարի եւ զինվորների եւ սպաների աշխատանք եւ կատարած։ Անկեղծ եմ ասում, իրենք իրենց աշխատանքը լավ են կատարել, բայց այդ աշխատանքը վերցնել, դարձնել PR, փորձել
սահմանային միջադեպից կերտել Սարդարապատ, իսկ իրական Սարդարապատի ժամանակ հիմարություններ անել։ Իմաստը որն է, ակնհայտ էր, չէ, բոլորի համար պարզ էր, որ դա վերջին կետն է, որից հետո սկսվում է հաշվարկը, թե քանի օրից կլինեն ռազմական գործողություններ։ Ես անցյալ տարվա օգոստոսին ասուլիսի ժամանակ հայտարարեցի, որ պատերազմը շատ մոտ է։ Ակնհայտ էր այդ ամենը, ինչու արվեց։ Սադրեցին պատերազմ, կարծում եք, հրահրեցին։ Գիտես, այդտեղ շատ երկու մեծ պրոբլեմներ կար։ Նախ նորից անդրադառնամ շատ հակիր նրան, թե ինչու չի կարելի խաբել դաշնակցին։ Երբ որ դու նախաձեռնում ես դիրքային բարելավում, այնուհետև այդ կոնֆլիկտը մի քիչ մեծանում է, ու հետո աշխարհում եք սկսում ես գոռալ, որ ադրբեջանցները հարձակվեցին, մենք սկսեցինք պաշտպանվել, դու պետք է մի պարզ բան գիտակցես, որ արդեն միջև դու դա հայտարարում ես, այնպիսի երկրներ, ինչպես Ռուսաստանն, Միացյալ Նահանգներն, Ֆրանսիան, արդեն գիտի, թե ով է հրահարել։ Եվ Ռուսաստանը հայտարարեց այդ մասին, Լավրովն ասաց, որ փաստորեն մենք ենք սկսել։ Այսինքն, այդ ի՞նչ է նշանակում, այդ նշանակումը, ես չեմ ասում, ինչու են արել, ես պարագայում եմ, բայց այդ ինչու ես խաբում, փորձում ես խաբել, ում, ախր վստահությունը հասնում է զրոյի, հասկանում ես այդպիսի դեպքերում, պրոստ զրոյի է հասնում, իսկ ինչու դա եղավ իմ կարծիքով, եթե հիշում ենք, Լավրովը արդեն 20 թվականի ապրիլ ասին հայտարարեց, որ պետք է վերջապես անցնել առարգայական բանակցությունների։ Մի ամբողջ տարի այս տկարամիտները մեզ փորձում էին համոզել, որ ընդհանրապես բանակցային սեղանին թուղթ չկա, փաստաթուղթ չկա, և ընդհանրապես բանակցություններ տեղի չէին ունենում։ Իհարկե իրենք խճճվում էին իրենց ստերում, մեկ արտգործնախարար ասում էր, լուրջ բանակցություններ ենք վարում, մեկ ասում էին, չկա, ինչ որ պետք է այն այդ բանակցությունը, բայց ես 100%-ով գիտեի, որ կա բանակցություններ, և այդ մասին ես ասել եմ Ղարաբաղի ղեկավարությանը, որ կա բանակցություններ, կա, և այդ բանակցությունները լավ բանի չի բերել։ Խոսքը Արցախի նախկին նախագահի մասին է։ Խոսքը Արցախի նախկին նախագահ Բակո Սահակյանի մասին։ Նրան տեղյակ չէին պահվում բանակցությունների արդյունքը։ Ես քանի որ հարցրել եք, դի պատասխանեմ։ Ես նրան ասում էի, որ այսպիսի բան կա, ինքը այդպես ոչինչ չէր պատասխանում, այնուհետև հարցնում էր սրանց, և սրանք ասում էին, չկա, և քանի որ ինքը շատ ազնիվ մարդ է, ինձ ասում էր, չէ, 100%-ով չկա, բանակցային պրոցես չկա։ Իր իշխանավարման օրոք Արցախի նախագահը չի իմացել Արցախի հարցով բանակցություն կա, թե ոչ։ Ոչ, չի իմացել, ոչ միայն չի իմացել, այլ չի հավատացել, որ կա այդպիսի բան, բայց հետո հիշում եք, մենք այսպես ասեմ, աղմուկում էինք, քննադատում էինք, ճնշում էինք գործադրում, կարծում եմ վերջ-վերջո սրանք եկան են եզրակացության, որ այդ պայմանները կարող են բերել իրենց իշխանության գորուստի, որովհետև միակ օմանի օրեն պետք է հանձնվեին 5 շրջաններ, ինչ որ այսպես տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջակման դիմաց, ինչ ծիծաղելի բան է, միգուցե էլ ինչ-որ բաներ ա եղել, ու որպեսզի, այսպես ասեմ, այդ փաստաթուղթը ջրեն և ցույց տան, որ գիտեք, թե մենք ինչպիսի բանակ ունենք, այդ ամբույնը կազմակերպեց։ Ձեր ասածը ստացվում է դավադիր պատերազմ, ներողություն, կամ գոնե եթե այդ մտքով չի արվել, այլ ուղղակի եղել է դիրքային բարելավում և դրա մասին զինվորականները չեն իմացել, այդ բարելավումը, այդ կոնֆլիկտը սրանք օգտագործեցին այդ նպատակով։ Տեսեք, Դավիթ, մենք 94 թվականից հետո բազմաթիվ բարելավումներ ենք ունեցել, դիրքային, բազմաթիվ,
հարցրեք այն ժամանակվա բոլոր կորպուսների հրամանատարներին, երրորդ կորպուսի հրամանատարին, չորրորդ կորպուսի հրամանատարին, հարցրեք Սեյրան Օհանյանին, հարցրեք այսօրվա գլխավոր շտաբի պետին, որ այն ժամանակ գնդի հրամանատար, կորպուսի հրամանատար եւ ոչ։ Մենք 12 թե 13 թվականին, կամ միգուցե մի քիչ ավելի շուտ, կամ մի քիչ ավելի ուշ, ունեցել ենք մի դիրքային բարելավում, որ առնվազն 100 քառակուսի կիլոմետրից ավել բարելավում ենք ունեցել, բայց մենք դա չենք գովազդել, որովհետև եթե դու այդպիսի բաները գովազդում ես, դու անելանելի վիճակ ես ստեղծում քո հակառակորդի համար, նա ստիպված ինչ որտեղ պիտի պատասխան տար, եւ Ալիևը մեզնից սովորել էր դա, եւ երբ որ ինքը 18 թվականի մայիսին, հունիսին դիրքային մեզ բարելավում ունեցավ Նախիջևանում, այո, դրա մասին ինքը բարձրաձայն չհայտարարեց, հասկանում էր, որ կարևորը այն չի, որ դու հայտարարես եւ ինչպես ասում են ժողովուրդ, աչոք հավաքես, կարևորը դիրքը այդ բարելավումն է։ Դեմերոնք էին թաքցնում ահագին երկար ժամանակ, մինչեւ գլխավոր շտաբի նախկին պետը չասաց այդ մասին, որ հենց այդ շրջանում մենք զգալի դիրքային կորուստներ ենք ունեցել։ Է, բայց դա երբ եղավ, երբ եղավ, ախր երկու տարբերակ կա, կամ դու պտի աշխատես աչոք հավաքելու վրա, ասինքն լինես պոպուլիստ կամ ծայրահեղ պոպուլիստ, կամ քո նպատակը պտի լինի աշխատելով մի բան առաջ գցես, եւ որը պետքա, որի մասին հայտարելը վնաս չի տալիս, կարող ես անել։ Ես չեմ ասում, այդ չպտի մտածես քովարկանիշը ինչքանա, բայց քո նպատակը քովարկանիշը չպտի լինի, քո նպատակը քո պարտականությունները կատարելը պետքա լինի։ Հիմա այս տեսագրությունից հետո ինձ մոտ հարց առաջացավ, Դավիթ, մի կողմից ասում եք, որ կա այսպիսի կարծիք, որ բանակը թալանվել ա 20 տարի, սպառազինություններ չեն ձեր բերել եւ այլն, եւ մյուս կողմից կա այսպիսի տեսագրություն, եւ այդ տեսագրությունները բազմաթիվ են, սկսած նրանից, որ 18 թվականից հետո աննախադեպ քանակի սպառազինություններ են իբր ձեռք բերել, որոնք կամ նոր էին, ասենքան 19 թվականի կամ ընդհանրապես չօգտագործված, որը ցունականների այսպես զենքերի ամոթալի էջը փակված է, ընդհուպ միջև արդեն բանակի գովերքում եւ այլն։ Հիմա ես առաջարկում եմ ձեզ էլ եւ այդ կարճիկը տարածողներին էլ կողմնորոշվեք։ Հիմա մեր բանակը եղել է մարտունակ, թե խեղճ ու կրակ թալանված։ 2020-ի հուլիսին մարտունակ էր, այո, դիրքային մարտ վարելու համար մարտունակ, հունիսին մարտունակ էր, իսկ սեպտեմբերին դարավ թալանված, լայնամասշտաբ պատերազմի համար անպատրաստ։ Լայնամասշտաբ պատերազմի համար եթե անպատրաստ էր, բա ինչպես էր տարածաշրջանային որոշիչ դերակատարություն ունեցել, բա այդ ինչպես էին ցնցվել ամբողջ աշխարհում, այդ թվում նաև Թուրքիայում, բա ինչպես էր հայտարարվում, որ Ադրբեջանը համոզվեց վերջնականապես, որ խնդիրը ռազմական լուծում չունի, բա ինչա, սահմանային կոնֆլիկտով էր որոշվելու ռազմական ճանապարհով լուծումը, թե չի լուծվում, հասկանում ես, սուտը պետք է գոնե չափավոր ասվի, էլի, եթե ընդհանրապես ճիշտ այն է, որ բացառվի, բայց երբ որ մարդ ամեն օր, ամեն ժամ ստեր է տարածվում, ինքն էլ է խճճվում այդ ստերի մեջ, ի վերջո մի տրամաբանական բան չի կարող լինել, չի կարող լինել այդպես, թալանել են, թալանված է, իսկ թալանի մասին մենք խոսենք
Երևի իշխանապողությունից է, ավելի լուրջ, ինչի համար եմ ասում, որովհետև իրական թալանը տեղի է ունեցել մինչև պատերազմ և պատերազմից հետո բանակի, բայց գայթակղվեմ, մի փաստասեմ, պատերազմի ժամանակ շրջանցելով պաշտպանության նախարարությունը, այս կառավարությունը գնումներ է կատարել, անհասկանալի է, թե ինչու են շրջանցել պաշտպանության նախարարությունը. Ընդ որում, օրինակի համար, 2-3 անգամ ավելի թանկներով, քան դա կարելի էր ձեռք բերել. Սպառազինության մասին է խոսքը. Օրինակ, գնել են մեծ քանակով զրահաբաճկոններ, գրեթե $600. Ով այդ գործից շատ թեքիչ տեղեկություն ունի, կարող է չհավատալ. Բայց ես գիտեմ բազմաթիվ այդպիսի օրինակներ. Թալանչի մենք ենք, թող ցույց տա մի բան, որ մենք իրական արժեքից մի կոպեկ ավելի թանկ ենք գնել. Թող ցույց տան, մենք ենք թալանել, երբ որ անորակ սալյարկան տանում են, պարտադրում են, որպեսզի բանակը ընդունի, այնուհետև օգտագործի, բանակը կլուբնիկով ու ներքնաշորով դու մարդունակ չես կարող դարձնել։ Բայց հանրային ընկալումը ձևավորվում էր այդպես, պարոն նախագահ, վերջին 3 տարում մեզ ասվում էր, որ թիկունքային ապահովման, զինվորների սննդի, հակուկապի և մի շարք այլ հարցերում թիկունքի հետ կապված, ոչ սպառազինության, ոչ մարդունակության։ Մենք հարցերը լուծել ենք, հետևաբար մեր բանակը լավագույնն է, այո, մեր զինվորը կուշտ է։ Այդ իրենց է թվում, թե իրենք հարցերը լուծել էին, որտեղ իրենք տեղյակ չէին, թե այդ բանակը ինչպես է կայացել։ Իրենք տեղյակ չեն, որ այդ բանակի կայացման սկզբնական փուլում այդ բանակը ոչ զորանոց ուներ, ոչ համազգեստ ուներ, ոչ սնուններ տեղը, լացս գալիս էր, երբ որ Հորադիզում մեր 18 տարեկան զինվորները կոշիկ չունեին, որտև երկրի վիճակներ ենպես, տարես տարի բարելավվելա, և մենք միջ կլուբնիկ ներմուծելը բանակ, ունեցել ենք զինվորի համար բավարար սնունդ, և թող չհարկեն, թե ծնողները ինչու էին տնից ծանրոցներ ուղարկում զինվորներին։ Դա տասնամյակներով ձևավորված դեռևս սովետական միության տարիներից տրադիցիա է։ Հիմա էլ է շարունակվում, իդեպ։ Իհարկե պետք է շարունակվի։ Նախ բանակում չեն կարող այդպիսի անհատական մոտեցում ցուցաբերել և զինվորին տալ այն սննդամետ թերքը, որ ինքը շատ է սիրում։ Այո, հյուրանոց չէ բանակը։ Բանակը սանատորիա չէ։ Երբ որ փորձում են բանակը վերածել սանատորիայի, ունենում ենք այսպիսի արդյունք։ Երբ որ զինվորին ասում են, եթե դու սպայից դժգոհություն ունես, անմիջապես գրի վարչապետին, դու դրանով բանակը քանդում ես, նորից եմ ասում, բանակը սանատորիա չի, խոսքս անպարկես սպաների մասին չի, խոսքս զինվորի հաշվին, այո, այդպիսի դեպքեր են եղել, հարստացող սպայի մասին չի, խոսքս ընդհանուրին ա վերաբերվում։ Եվ պատասխանը չուշացավ, չէ, Մեղրիում մի ամբողջ զորամասով դա սալքեցին։ Այդպիսի բան չեր եղել մեր բանակի պատմության։ Չու եք հերուգնում հեղափոխության օրերին կիշեք հաղապա կորպուսի։ Իսկ հիմա ասում են, որ ինչ-որ մեկը պախել է։ Բա ինչ էիք ուզում, երբ որ վարկաբեկում էիք գեներալներին, սպաներին, սերմացու գորղացող մկներ։ Եթե մենք սերմացու գողացող մկներ էինք, ապա զրահաբաճկոնը $600 առնողը ինչը, կռիսա,
ոնց կարելի էր վերցնել ու երկու տարում փոխել երեք գլխավոր շտաբի պետ։ Արա գլխավոր շտաբի պետը ձեզ համար խաղալիք, հա՞։ Որևէ մեկը դրանցից պատկերացնում է, թե ինչ գործառույթներ ունի իրական գլխավոր շտաբի պետը, թե ինչպիսի փորձառություն պետք է լինի։ Ինչպես կարելի էր պաշտպանության բանակի երեք հրամանատար փոխել։ Լևոն Մնացականյանը, որ երկու պատերազմի փորձ ուներ, ինչպես կարելի էր նրան փոխել միայն այն պատճառով, որ ինքը նախկին էր։ Այսինքն պրոֆեսիոնալներին փոխել հարմարվողներով, արդյունքը հետ էր։ Ինը պաշտպանական շրջանի հրամանատարներին փոխել էին, ընդ որում որոշ դեպքերում 2-3 անգամ, բոլոր կենտրոնական ենթակայության զորամասերի հրամանատարներին կարևոր բացառության մեկը փոխել էին։ Որ ինչ, ինչի համար, որ մենք այնտեղ դավադրություն չանեինք, ախր մենք ոնց կարող էինք այնտեղ դավադրություն անել։ Ոնց կարող էինք մեր հայրենիքի հանդեպ դավադրություն անել։ Այդ իրենք են դրան ունակ։ Մենք մեր անցած ճանապարհով այդպիսի առիթ երբեք չենք տվել։ Շատ բամբասանքներ են տարածվել, շատ վարկաբեկիչ նյութեր, 99%-ով իրականությանը չհամապատասխանող։ Հետո էս էր իրանց արածը։ Պսի հարվածներ հասցրեցին բանակին ու հետո էլ փորձում են բանակի վրա գցել։ Մարտի դաշտում բանակներ, բայց այդ բանակը այլևս չուներ այն հրամանատարները, որ պետք ունենար։ Այդ բանակը այլևս չուներ այն ոգին, որ պետք ունենար։ Այդ բանակը ցավոք սրտի մնաց միայնակ ոչ մարդավարի լրահամարուններում կազմակերպեցին և ոչ էլ ապշելու բանա։ Հայաստանյան, մեր բանակի Հայաստանյան հատվածի կեսն էլ չի մասնակցել այդ ռազմական գործողություններին։ Կորպուսներից մեկն է ամբողջությամբ մասնակցել։ Ես տեղյակ եմ, որ տարբեր կորպուսներից էլ են ինչ-որ ստորաբաժանումներ տարել, բայց դա չպետք է լինի։ Այսինքն Հայաստանյան բանակի մեծամասնությունը փաստացի չի ներգրավվել այս ռազմական գործողություններում։ Այո, հայկական բանակի մեծամասնությունը չի ներգրավվել այս ռազմական գործողություններում։ Դուք պատկերացնու եք, մի կողմից ասում էին, թմբկարում էին, որ Ադրբեջանը ուժեղ է, Ադրբեջանը ավելի մեծականակ զորք ունի, ավելի, իսկ մեր զորքը ամբողջովին չի մասնակցել։ Տարօրինակ չի։ Հիմա պետք է հեքիաթներ սկսեմ պատմել, թե այդ զորքը պետք էր Հայաստանի Հանրապետության սահմանները պահելու։ Հայաստանի Հանրապետության սահմանները պահելու մի քանի ձևեր կային։ Միջազգայինորեն երաշխավորված նաև։ Մի քանի ձևեր կային։ Նախ մենք մեր դաշնակցի հետ ունենք 3 պայմանագիր, համաձայն որի իրանք պարտավոր են մասնակցել մեր անվտանգությանը։ Պրոստո մեր անվտանգության ապահովում։ ՀԱՊԿ, Միացյալ Զորախումբ։ Ոչ։ Ուրեմն զուտ երկու, դրան գումարած ՀԱՊԿ-ը։ Ընդ որում, երբ որ քեզ առաջարկել էին դրանից մի ամիս առաջ զորավարությունների տեսքով, որ Հայաստանի Հանրապետության վրա հարձակում է լինելու և այլն, տայիք էդ առաջարկությունը։ Նույնիսկ տեսականորեն տայիք, ասեիք մեզ համար Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը շատ կարևոր է, մենք դրա երաշխավորն ենք, մեր զորքը ամբողջովին տանելու ենք այնտեղ, խնդրում ենք մեր անվտանգությունը ապահովեք ձեր դրոշակները տնկելով։ Մենք դիմել ենք մեր դաշնակցին, չենք դիմել, չէ՞ այդ հարցով, բայց ուրիշ տարբերակ էլ կար։ Ինչու պահեստազորայիններին
ուղարկել ենք Ղարաբաղ անկանոն տարբեր տեղեր, կամավորներին ուղարկել ենք այնտեղ, բա ուղարկենք մեր Հայաստանի Հանրապետության սահմաններ, այդ կանոնավոր զորքը տանեինք այնտեղ, ինչու չենք արել։ Դուք Հապկին կդիմեիք այս իրավիճակում, պարոն նախագահ։ Այս իրավիճակում ես, ինչպես փորձեցի բացատրել, այդպես էլ կվարվեի։ Նախ առաջին ես կխոսեի մեր գլխավոր դաշնակցի հետ, ասելով հանդերձ, որ ես կանխատեսում եմ այսպիսի բան, խնդրում եմ ասեք, ինչով կարող եք մեզ օժանդակել։ Եվ ելնելով դրանից, իմ խնդրանքները կձևակերպեի։ Մամուլի մերևած ասեցին, բա եթե դիմեինք կարողա մերժեին։ Այսինքն դուք ինչա, այսպես տաղաղջիկ հարաբերություններ եք մեջտեղ բերում, պետական հարաբերություններում, ամուսնության առաջարկով գնաս կմերժեին, քեզ համար դա վիրավորական է։ Հիմնական հակադարձումն այն էր, որ Հապկի իրավազրությունը չի տարածվում Արցախ։ Միչև Հապկ, մենք ունեինք դաշնակից, ինչու մեր դաշնակցին չենք դիմել։ Բա Հապկին եթե մենք համարում ենք մեր անվտանգությանն ապահովող բաղկացիչ մաս, բա ինչի ենք Հապկի նկատմամբ տենց վարվում, լավ էլ գլխներին տված, բա երբ որ զորավարժության ժամանակ քեզ համարյա թե հասկացնում են, որ լսի այսպիսի վտանգ կա, բա դու ինչու չես քո առաջարկությունները տալիս։ Այո, Հապկը Ղարաբաղի համար պատասխանատու չի, բայց Հայաստանի համար պատասխանատու է։ Բա խնդրեին Հայաստանի անվտանգությունն ապահովել։ Իսկ մեր զորքը զբաղվեր Արցախով։ Իհարկե, ես որևէ մտադրություն անգամ չունեմ թերագնահատելու կամավորականներին, ընդհակառակը, հայտնի պատճառներով ես շատ հարգալից եմ իրենց վերաբերվում, հա, բայց որը ավելի արդյունավետ կլներ, նորից եմ կրկնում, այդ կամավորականները գնային Հայաստանի Հանրապետության սահմանը պահեին, թե գնային Ղարաբաղ, ինչպես ասում են, ես իմ ուր, ինչ ժորամասի կազմում, նույն պահեստազորայինները։ Հարցնում եմ, ինչու նախ բավարար քանակով չուղարկեցիք, և երկրորդ, ինչու չհամալրեցիք Հայաստանի Հանրապետության սահմանները պաշտպանող զորամասերին, իսկ ես զորամասի բուն անձնակազմը, ովքեր պատրաստվել էին պատերազմի համար, համենայն դեպս այդպես պտելներ, գիտեք պատասխանը որնա, ուժեղ բռնվի, բա ժողովուրդը չթողե, ժողովուրդը դուրս եկա ու չթողե զորք տանենք։ Այո, զորամասերի մուտքերը փակեցին, կար այդպիսի փնտրում։ Բա մենք հազարավոր ռազմական ոստիկաններ ունենք, բա այդ ո՞նց է, որ երբ որ ժողովուրդը դուրս է գալիս, ոստիկանությունը գնում ամեն կերպ ջարդելով, ինչպես Իջևանում և այլն կարգ ու կանոնը հաստատում։ Բա ռազմական դուրությունը ինչու ես մտցրել, եթե մի քանի հոգի դուրս պտի գային և կասեն, չէ, մեր զորքը չենք թողնում, տանենք։ Բա հոխորտում էր, չէ, չեմ ուզում նմանակել, թե մեզ ցանկություն կա, հոխորտում էր, չէ, որ իմացեք, ես փայլուն գիտեմ Գերագույն Գրամանատարի պարտականությունները։ Բայց պատերազմից հետո ասում էր վարչապետը, որ մարդ չի ղեկավարել։ Դե, գիտես, ասել միշտ էլ կարելի է ասել, բայց իրականության մեջ ինքը Գերագույն Գրամանատար չէր։ Հայաստանը պատերազմ չէր հայտարարել։ Այո, բայց այդ չհայտարարված պատերազմում ինքը այդ դերակատարությունն էր տանում, չէ, գոնե հրապարակապ չպտի ծեծեր և ասեր, որ ինքը այդ բոլոր բաները փայլուն գիտի։ Հիմա հրամանատարական ուղղահայեցի մասին, պարոն նախագահ, սա շատ կարևոր դրվագ է, պաշտպանության պաշտոնաթող եղած։ Ես հասկանում եմ, ինչպիսի հարց եք ուզում տալ։ Պատասխանատուների մեղքի չափը եկեք գցենք։ Հետևյալը, ես հետևյալն եմ ուզում ասել, այդ ուղղահայացի ոչ արդյունավետ լինելը և այլն, դրանք հեքիաթներ են, դրանք մարդկանց այսպես կարծիքներ են, ովքեր լավ չեն տիրապետում ոչ միայն մեր սահմանադրությանը, այլ նաև օրենքներին, մեր
պաշտպանության մասին օրենքում շատ հստակ գրված է։ Եվ այդ օղայացը պետք է գործի։ Իսկ թե ինչու պաշտոնատար անձիկ չկարողացան այդ օղայացը ձևավորել այնպես, ինչպես պարտավոր են համեղավոր։ Մենք չէ երևի։ Նելի ուզում են ասեն, որ հստակ չի։ Այդ սահմանադրության մասին խոսողները գոնե իրենց մի հատ նեղություն տան, ոչ թե այսպես մի անգամ ընթերցելու եւ անցնելու, այլ էությունը հասկանալու։ Բայց քանի որ առիթ է, մի բան ես կրկնեմ, թե մեկ-երկու անգամ ասել եմ, Գերագույն գլխավոր հրամանատարը շատ կարևոր ֆունկցիաներ ունի, բայց ունի երկու կարևորագույն ֆունկցիա։ Երբեք Գերագույն գլխավոր հրամանատարը չի նստում այսպես քարտեզի կողքը կամ կանգնում ու տկնելով այսպես մտածում եւ ասում, այս գունդը այստեղ պետք է գնա, այս դիվիզիան այստեղ, այս հրետանին այստեղ եւ այլն։ Մարտավարություն չի մշակում։ Դա իր գործը չի բնավ։ Եվ նույնիսկ եթե ինքը քաջածանոթ լինի այդ իրավիճակին, ինքը իրավունք չունի դա անելու։ Որովհետև դրանով իսկ դու խոչընդոտում ես կոնկրետ հրամանատարին, այսինքն շտաբի պետին կամ բանակի հրամանատարին իրականացնելու իր մտահղացումները։ Միևնույն ժամանակ երևի ինչ որ չափով թույլատրում ես նրա պատասխանատվությունը։ Գերագույն գլխավոր հրամանատարը պարտավոր է մոբիլիզացնել երկրի ողջ ներուժը ռազմաքաղաքական խնդիր լուծելու համար։ Այն է կանգնեցնելու հակառակորդին, կամ ջախջախելու հակառակորդին, կամ գոնե նվազագույնը արժանի դիմադրություն ցույց տալու։ Սա առաջին կարևորագույն պարտականությունն է։ Բայց երբ որ մենք ինչ-որ պատճառներ ենք բռնում, բա այսինչ պատճառով չկարողացանք լարահամարում անել, այսինչ պատճառով չկարողացանք զորք ուղարկել, նորից փորձեցինք վերադառնալ ջոկատներին, որից դեռևս 90-ական թվականներին էինք այսպես ասած ազատվել, դա նշանակում է դու պետք է լռես։ Երկրորդ կարևորագույն ֆունկցիան Գերագույն գլխավոր հրամանատարի այն է, որ նա պարտավոր է տիրապետել իրավիճակին եւ իրավիճակից բխող ռազմաքաղաքական որոշումներ կայացնել։ Դրա համար ինքը ունի բոլոր գործիքները։ Եվ երբ որ քեզ զեկուցում է գլխավոր շտաբի պետը, այդ թվում նաեւ պաշտպանության նախարարը իր համաձայնությունն է հայտնում, դու ուղղակի պարտավոր ես անհապաղ ստուգել այդ իրավիճակը։ Ունենք մենք հատուկ ծառայություններ, ունենք գլխավոր ռազմական տեսուչ, ունենք նաև այլ գործիքներ։ Ստուգել այդ իրավիճակը եւ իրավիճակից բխող որոշումներ կայացնել։ Այսինքն, եթե բոլոր տեղերից այդպիսի զեկույց է գալիս, եւ դու հասկանում ես, որ ի վիճակի չես արժանապատվորեն շարունակել ռազմական գործողությունները, դու պարտավոր ես ուղղակի, պարտավոր ես բոլոր ջանքերը գործադրել կանգնեցնելու այդ ռազմական գործողությունները։ Հետևանքների մասին երբեք չմտածելով, թե դա ազնական վարկանիշի վրա ինչպես կազդի եւ այլն եւ այլն։ Ու նվազագույնը գոնե պետք է դիմես քո դաշնակիցներին, ասես խնդրում եմ պատերազմը կանգնեցրեք։ Հիշու՞մ եք, ոնց էր կապիտուլանտը արդարանում, երբ ասում էր, բա ինչու Ջաբրայելից հետո պատերազմը չկանգնեցրեք, կանգնեցնեի, որ ասեին դավաճան։ Այսինքն, որպեսզի իրան չասեն դավաճան, ինքը պատրաստ էր հազարավոր մարդկանց զոհելու, հազարավոր քառակուսի կիլոմետրեր զիջելու։ Այսինքն, սա ի՞նչ վերաբերմունք է։ Այս ամենը պետք է մնա անպատիժ։ Մեր ժողովուրդը այդպես է մտածում։
սրանք հարցեր են, որ բազմաթիվ անգամներ հնչել են եւ հնչելու են։ Պարոն նախագահ, մի քանի հիմնական պերսոնաժի թվարկեցինք։ Վարչապետ, որը Գերագույն գլխավոր հրամանատար էր անվանվում, մինչդեռ պատերազմ հայտարարված չէր։ Պաշտպանության նախարար, զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, Արցախի նախագահ եւ Արցախի պաշտպանության բանակի հրամանատար։ Կոնե հիմնական պատասխանատուների անունները թվեցի։ Դուք կարող եք հիմա ասել նրանցից յուրաքանչյուրի մեղքի չափը, որովհետեւ տեսեք, ասում եք, զինված ուժերի գլխավոր շտաբի պետը կամ պաշտպանության նախարարը 4-րդ օրը զեկուցել են, այսինքն իրենք իրենց գործը արել են եւ վերջ, դա է իրենց գործը, թե իրենք ունեն մեղքի բաժին։ Ես որևէ ցանկություն չունեմ ինձ վրա վերցնել դատավորի դերակատարությունը։ Ոչ թե դրանից ես կոպիտ ասած վախենում եմ, այլ ուղղակի ճիշտ չեմ համարում հիմա գնահատականներ տալը յուրաքանչյուրին, հատկապես մեղքի իր բաժնով, որովհետև դրա համար անհրաժեշտ է հետաքննություն։ Մի բան կարող եմ ասել, որ ակնհայտորեն Գերագույն գլխավոր հրամանատարի դերակատարությունը ուղղակի ձախողված է։ Փոքր օրինակներից սկսած մեծով դուրս եկած։ Ես մեծերի մասին ասեցի, մի փոքր օրինակ էլ ասեմ։ Ինչպես հայտարարվեց, Գերագույն գլխավոր հրամանատար ասվածը միայն պատերազմի 5-րդ օրն է զանգահարել պաշտպանության բանակի հրամանատարին։ Պատկերացնու՞մ եք։ Ապրիլյան պատերազմի ժամանակ ես ինքնաթիռից անմիջապես կապվել եմ նաև պաշտպանության բանակի հրամանատարի հետ։ Ոչ թե որպեսզի ղեկավար ցուցումներ տամ, այլ որպեսզի մարդուն ոգևորեմ, որպեսզի ասեմ, որ ես ամբողջ հնարավորություններով քեզ սատարում եմ։ Ինչպես կարելի է հատկապես այդպիսի ծանր կորուստներ ունենալուց հետո, ինչպես կարելի է դա, ո՞նց կարելի է այդպես վարվել։ Առաջին հայացքից կարելի է դա մանր բան է, էլի, դա չի ժան։ Բայց այդ դեպքում ո՞նց ես ճշտել, թե ինչպես պետք է շարունակվի։ Ես Ունի Գասպարյանին չեմ արդարացնում, անկեղծ եմ ասում, բայց ես չեմ կարծում, որ Ունի Գասպարյանը գլխավոր պատասխանատունը։ Ասեմ նաև, ես չեմ պաշտպանում Ունի Գասպարյանին, չեմ պաշտպանում Միքայել Արզումանյանին, բայց ես չեմ կարծում, որ Ունի Գասպարյանը Միքայել Արզումանյանը ներգրավված լինեն ենթադրյալ ինչ-որ դավադիր գործողությունների մեջ։ Բայց որպեսզի նրանք կարողանային իրենց ասացին հետամուտ լինել, հստակ կանգնել, նրանք առնվազն պիտի ունենային արդեն բավականաչափ փորձառություն, որը նրանց հնարավորություն կտար ասելու «վերջ, ես կոշ չեմ անում», չի ենթարկվելու, ոչ։ Կառավարումը վերցնում ենք մեր ձեռքը։ Ոչ, խոսքը կառավարում վերցնելու մեր ձեռքի մասին չի։ Խոսքը հետևյալի մասին է, որ եթե դու համոզված ես, որ որպես հրամանատար այլևս ի վիճակի չես շարունակելու մարտական գործողությունները այնպես, ինչպես դու ես ցանկանում, կամ ինչպես դու պարտավոր ես, եւ ունենալու ես անդառնալի կորուստներ, եթե ուրիշ բան չլինի, չեմ ասում հրաժարական տա, բայց գոնե ինչ որ չափով պետք է հրապարակայնացվի դա։ Հիմա միշտ էլ կարելի ասել, դե ասեց արեցի, բայց քո պարտականությունը մենակ անելը չի։ Նույնիսկ այդքան փոփոխություններից հետո գրագետ սպաները էին մնացել։ Լավ ճանապարհ անցած։ Այդ մարդկանց կարծիքն էր պետք հաշվի առնել։ Ախր դա դմ-դմ փուչի։
կամ էլ փողոցում խորոված անելը չի, պետք է կարողանաս դու։ Այդ մարդիկ պետք է հասկանան, պետք է քեզ հավատան, պետք է հասկանան, որ դու հանիրավետ իրենց չես մեղադրելու, մեղքը իրենց վրա չես բարդելու։ Բայց երբ հրամանատարին չեն ասում, թե մեկ պատասխանատունը, թե մեկ մեղավորը կամ թե մեկ հաղթողը, իսկ այս բառախաղերը, թե մեկ պատասխանատու, թե մեկ մեղավոր, բայց այդ պատասխանատվությունը ինչպես է դրսևորվում, ինչպես, ասես ես եմ պատասխանատու, բայց ես այնքան էլ մեղավոր չէ։ Ես դարձյալ պիտի հիշեմ քիչ առաջ մեքենավարողը, վարորդը, դե ասի ես եմ պատասխանատու, բայց վթարարեցի ես չեմ մեղավոր, հա։ Պարոն նախագահ, քիչ առաջ երբ խոսում ենք 80-ականների զենքերից, ես քանի որ խոսեցիք հիմա պատասխանատվության և մեղավորության մասին, իշխող խմբակցության թեզերից մեկն այն է, որ այո, հիմնական պատասխանատուն իրենք են, բայց հիմնական մեղավորը չեն, քանի որ մեր սպառազինության մեծագույն մասը գնվել է ձեր օրոք, և դա եղել է 80-ականների զենք։ Ես պիտի մեջբերեմ ձեր վերջին օգոստոսյան ասուլիսից մի հատված, կապված հենց 80-ականների զենքի նպատակային նշանակության հետ, և շարունակենք։ Այդ հայտարարությունը հնչել է Կարլորայից անմիջապես հետո Գերմանիայում, իսկ քաջատեղյակ մարդիկ գիտեն, որ 16 թվականին Գերմանիան նախագահներ ԵԱԿ-ում, իմ ասածը, եթե թարգմանենք դիվանագիտական լեզվով, հետևյալն էր. Հարգելի ԵԱԿ անդամներ, անկախ այն հանգամանքից, որ դուք աչք եք փակում Ադրբեջանի կողմից միջև ատամները զինվելու հանգամանքի վրա, մեր մարդիկները կարողանում են պաշտպանել իրենց հայրենիք։ Սա շատ պարզ բան էր։ Բայց ուզում եմ ավելացնել կապված 80-ականների զենք հասկացողության հետ։ Դուք ունեք բոլոր հնարավորությունները պարզելու, թե կա այսօր աշխարհում մի բանակ, որը չունի 80-ականների զենք։ Եթե կգտնեք մի այդպիսի բանակ, ամենաժամանակակից բանակների թվում, ապա ես կհայտարեմ, որ ես այդ գործից ընդհանրապես ոչինչ չեմ հասկանում։ 80-ականների զենքը կարող է հաղթել 5-րդ սերնդի պատերազմում։ Նախ ես խնդրեմ, որպես այս տեսագրությանը զուգահեռ նաև լսարանին ցույց տաք այն տեսագրությունը, որի մեջ պաշտպանության նախարարության պաշտոնական ներկայացուցիչ հայտնի Արծրուն Հովանիսյանը ինչպիսի այսպես լավ խոսքեր ասում 80-ական զենքերի մասին և ընդհանրապես ինչ է նշանակում 80-ականների զենք, սա մեկ։ Երկրորդ, պետ չի չափազանցացնել իրադարձությունները և խոսել 5-րդ սերնդի պատերազմի մասին, դա լուրջ խոսակցություն չի։ Աստված մի արասցե, երբ որ կլինի 5-րդ սերնդի պատերազմ, այն ժամանակ կտեսնեք, 80-ականների ժենքեր օգտագործում են, թե չէ։ Վերջը այդ մարդիկ, որ տենց բարձր բաներից են խոսում, ինչ են կարծում, օրինակ 60-ականների, 70-ականների ստեղծված հրթիռները միջուկային, այսպես լիցքերով ոչնչացվել են ամբողջովին, կամ այլևս B-52 ինքնաթիռներ չկան, F-16-ներ չկան, ինչ ապուշությունը, տարական մի բանա չէ, որ պետք է հասկանալ 5-րդ սերնդի պատերազմ։ Հայաստանն ու Ադրբեջանն էլ ունակ են 5-րդ սերնդի պատերազմ։ Այդ մեծախոսությունը մեր տունը քանդեց։ Առավելապաշտության հետ միասին այդ մեծախոսությունը, այդ անհասկանալի
հանցագործության հասնող անպատասխանատվությունը։ Ախր այդ մարդիկ պատասխանատու են մեր քաղաքացիների անվտանգության համար։ Ինչպես են մատները առանցով նայում այս հարցերին։ Չի կարելի։ Մեզնից յուրաքանչյուրի աշխատանքում բազմաթիվ թերություններ են եղել։ Բազմաթիվ։ Բայց արդյոք մենք ունեցել ենք այդպիսի անպատասխանատու մոտեցում։ Վստահաբար չենք ունեցել։ Խոսքս բոլորի մասին չի, բայց գոնե այն առանցքային պաշտոններ զբաղեցնողների մասին է։ Ախր ղեկավարի կարևորագույն պատկություններից, հատկանիշներից մեկը պատասխանատվության բարձր դիտարկումն է, որ քեզ ընտրել են կամ նշանակել են այս բարձր պաշտոնին, դու ուղղակի շատ պատասխանատու մոտեցում պետք է ցուցաբերես։ Չեմ ասում այնքան դանդաղ կոտությամբ, 7 անգամ չափի, մի անգամ կտրի, չէ։ Ախր դու քո շուրջը պետք է ունենաս նաև մասնագետներ։ Դու պետք է կարողանաս այսպես պատասխանատվության մթնոլորտ ստեղծել, որ մարդիկ կարողանան ազատորեն իրենց կարծիքը արտահայտեն, որից հետո որպեսզի դու կարողանաս որոշում կայացնել։ Ոչ, ես ամեն ինչ գիտեմ, ես էսպես եմ համարում, ինչ ուզում եմ, ենել բանակցում եմ։ Ախր, եսպիսի մոտեցումը անթույլատրելի է, անթույլատրելի։ Լսեք, ոնց կարելի է Ղարաբաղի բանակցության պատմությունը լսել Ալիևից։ Այսինքն ոնց կարելի է քո թշնամուն ավելին վստահել, քան քո քաղաքական հակառակորդին։ Արդյոք դա թույլատրելի բան է։ Նալբանդյան Էդիկին, որ այդ գործի վարպետն է, լսել են 15 րոպե։ 15 րոպե։ Իր պաշտոնաթողությունից հետո։ Այո։ Այսինքն 30 տարվա բանակցային պատմությունը լսել են 15։ Լավ, պարոն նախագահ, դուք քաղաքական հակառակորդ էիք, ինքը սկզբունքային պատճառներով չեր ընդունում ձեզ, բայց արտգործնախարարությունը հո համակարգ է։ Զորապնացականը եղել է Էդվարդ Նալբանդյանի տեղակալը։ Իրենք չունեն այդ ինստիտուցիոնալ հիշողությունը, որ դա էլ են փորձել կտրել։ Հիշողությունը ձևավորվում է նաև փաստաթղթերով։ Բայց որպեսզի դու կարողանաս այդ փաստաթուղթը յուրացնել, դու պետք է թեմայից տեղյակ լինես, որովհետև այդ փաստաթղթի ամեն մի բառ, ամեն մի ստորակի տեղական նշանակություն ունի։ Իսկ բանակցային պրոցեսը այնպիսին չի, որ շատ լայն շրջանակ կարող ես կամ պարտավորես ներառել։ Բայց բոլոր փաստաթղթերը մեր արտաքին գործերի նախարարությունում կային։ Բայց եթե դու տեղյակ չես, ապա նաև, ինչ ասեմ, այդ էվոլյուցիան դժվարությամբ կարող ես հասկանալ։ Եթե դու մտածում ես, որ բանակցային պրոցեսում կարևորը ինչ տալ չտալն է, եք ուշադրությունը այդտեղ կլինի, էլի։ Եվ ոչ թե ինչ ես ստանում կամ ինչ չես ստանում։ Պարոն նախագահ, գործող իշխանությունը շատ է խոսում նախկինների ռևանշի մասին, նաև ձեզ նկատի ունենալով։ Ձեր ղեկավարած կուսակցությունը ակտիվորեն գործում է արտախորհրդարանական անդիմադիր դաշտում, բայց դուք չեք երևում հանրային ասպարեզում, հանրային հարթակներում, տևական լրությունից հետո սա ձեր առաջին մեծ հարցազրույցն է։ Դուք ունեք անձնական ծրագրեր կապված պետության ապագայի հետ, միգուցե ունեք ցանկություն վերադառնալու մեծ քաղաքականություն, ինչպես օրինակ երկրորդ նախագահը վերջերս։ Ինչ ծրագրեր ունեք դուք։ Ես մեծ քաղաքականությունից երբեք չեմ հեռացել։ Վերջին 30 տարվա ընթացքում եղել եմ այդ մեծ քաղաքականության մեջ։ Ես հասկանում եմ հարցի իմաստը եւ հստակ ասում եմ, ես համարում եմ, որ ես ավարտել եմ իմ ծառայությունը պետական համակարգի բարձր պաշտոններում։
ավարտել եմ։ Իհարկե շատերը պետք է ասեն, բա 15 թվականն էլ ասեցիր, որ վարչապետ չես ընդնելու, դա այլ խոսակցության, այլ հարցազրույցի թեմա է։ Բայց ես ասում եմ, այն ինչ որ կա, եւ որևէ պարագայում ես չեմ լինելու Հայաստանում ղեկավար պաշտոնի։ Որևէ պարագայում։ Որևէ պարագայում։ Ես կարող եմ լինել ցանկացած լուրջ պաշտոնյայի խորհրդատու, խորհրդական, բայց ոչ ավելի։ Իմ ասածը չի նշանակում, որ ես ակտիվ քաղաքականությունից պատրաստվում եմ հեռանալ։ Իմ ասածը չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը քաղաքական դաշտում կորցնելու է իր ազդեցությունը։ Բոլորովին հակառակը։ Ես էլ եմ լինելու ակտիվ, Հայաստանի Հանրապետական կուսակցությունն էլ է լինելու էլ ավելի ակտիվ, եւ եթե առանց կապիտուլանտի ընտրություններ լինեն, մենք ակտիվորեն մասնակցելու ենք։ Իրենք հրաժարվել են ընտրությունների գաղափարից, ինչպես տեսնում եք։ Դե ես չունեմ այն միամտություն, ասեմ, թե ազնվություն, ինչպես դու ունես եւ համարում ես, որ սա դա վերջնական որոշում է։ Քանի անգամ ա եղել, մեկ էս են ասել, մեկ են ասել, ասածս են ա, որ հլա… Սա վերջնական որոշում չէ։ Դե, իհարկե վերջնական որոշում չի, վերջնական։ Եթե մարդը կարող է կեղծել մի ամբողջ պատերազմ, ինչ արժե շուտ ասել, կամ էլ կեղծել մի ընտրություններ։ Ընտրություն ավելի կարևոր չի, քան պատերազմը։ Ինչու՞, Սասո Միքայելյանն ասում էր, որ Արցախյան ազատամարտը պակաս կարևոր է, կան հեղափոխության հարկ։ Դե ասում էին, այդ իրանց կարծիքն է, իմ կարծիքն էլ մի քիչ ուրիշ։ Դրա համար, հենց դրա համար, եւ ոչ միայն դրա համար, մենք հրաժարվեցինք, եթե լինեին, այսպես ասած, ընտրություններ… Նրա կազմակերպած ընտրություններին չէիք պատրաստվում մասնակցել։ Այո, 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 բայց դա նորից եմ ասում, որևէ կերպ չի կարելի դիտարկել որպես պասիվության նշան, մենք ակտիվ ենք լինելու։ Բայց նորից եմ կրկնում, ես այլևս չեմ լինելու որևէ ղեկավար պաշտոնում։ Հոր նախագահ, պիտի ամփոփենք ապագայի պատկերացմամբ։ Մենք շատ ծանր ժամանակներ ենք ապրում, համընդհանուր բարոյալեկում է, և սարսափելի բարոյական հարված ենք ստացել բացի ամեն ինչից, բացի մնացած բոլոր կորուստներից։ Ինչպիսին եք դուք տեսնում Արցախի ապագան և Հայաստանի ապագան։ Ես կարծում եմ, որ առաջին բանը, որ պետք է անենք, դա Արցախի և Հայաստանի դարբաժանում չպետք է անենք։ Մենք չենք կարող ունենալ Արցախի վատ ապագա, ու մտածել, որ Հայաստանում կարող ենք ունենալ լավ ապագա։ Անկախ նրանից, թե ինչպիսի ողբերգության առջև մեզ կանգնեցրեցին ես կապիտուլանտները, մենք պետք է մեզնից վանենք հուսահատություն։ Անկասկած շատ ծանր վիճակում ենք, անկասկած տեղի է ունեցել այն երևակայելին։ Բայց մյուս կողմից էլ մենք ուղղակի պարտավոր ենք առանց վախենալու վերլուծել իրականությունը և նայել ճշմարտության աչքերին։ Մեր պատմության ընթացքում այս ժողովուրդը եղել է շատ ավելի ծանր վիճակներում, բայց գտնվել են անհատներ, գտնվել են համախոհներ, գտնվել են կամք ու ուղեղ ունեցող մարդիկ, ովքեր կարողացել են մեր ժողովրդին առաջնորդել
մենք կարողացել ենք ազգովի հառնել ավերակներից։ Դրա պատճառներից մեկն էլ այն է, որ իմ սերունդը կարողացավ կյանքի մահու կռիվ տալ և հաղթել։ Հեշտ չէր։ Եվ նույնիսկ այն պահերին, երբ որ թվում էր, թե ամեն ինչը վերջացած է, երբեք մենք մեղավորներ չէինք փնտրում, բայց կարողանում էինք գնահատել և պատասխանատվության կանչել մարդկանց, ովքեր իրենց գործը լավ չէին անում։ Ի վերջո 30 տարի մենք հաղթած ժողովուրդ էինք և աշխարհը մեզ ընդունում էր որպես այդպիսի։ Մենք հնարավորություն էինք տվել մեր հայրենակիցներին, ովքեր ապրում են Հայաստանից հեռու, որպեսզի նրանք լինեն հաղթած ժողովրդի ներկայացուցիչներ։ Հնարավորություն էինք տվել, որպեսզի նրանք կարողանան ներկայացնել այդ հաղթած ժողովրդին։ Ես ինչու եմ նաև այս ասպեկտի վրա ուշադրություն դարձնում, որովհետև շատերը խոսում են արտագաղթի մասին կամ արտագաղթողների մասին, ես կարծում եմ դա ճիշտ մոտեցում չի։ Բոլորը պետք է հասկանան, որ լքելով Հայաստանը, որտեղ էլ որ հայտնվեն, միգուցե իրենց կենցաղային պայմանները կլինեն ավելի լավը, միգուցե իրենց երեխաները կսովորեն ավելի լավ դպրոցներում, բայց իրենք լինելու են պարտված ժողովրդի ներկայացուցիչներ։ Եվ ուզեն թե չուզեն, չեն կարողանալու գլուխները բարձր քայլել։ Պետք է մնալ Հայաստանում ու գիտակցել, որ դժվարագույն աշխատանք է մեզ սպասում։ Բոլորս մեծ ու փոքր, պետք է լծվենք դժվար աշխատանքի, պետք է գիտակցենք, որ կարճ ժամանակում մենք ամեն ինչը չենք կարողանալու վերականգնել, բայց այս գիտակցումով և այսպիսի մոտեցումով մենք կարող ենք փրկել իրավիճակը։ Այս իշխանությունները պետք է հեռանան։ Չի կարող պատասխանատուն մնա նույն պաշտոնում, երբ որ կատաստրոֆա է եղել, անհնար է, ու պտի գան, իմ ասած, ունակությունները ոժտված անհատներ, որպեսզի կարողանան առաջնորդել մեր ժողովրդին։ Հակառակ պարագայում մենք կորցնելու ենք մեր պետությունը և որպես ժողովուրդ դադարելու ենք գոյություն ունենալուց։ Իհարկե, այս վերջին հանգամանքները ես քիչ հավանական եմ համարում, բայց եթե ամեն օր մենք այսքան բանից հետո էլ ինչ որ բաներ պետք է զիջենք, պետք է ամեն անգամ ստորակարշություն անենք, ո՞ւմ ա պետք է այդպիսի կյանքը, ո՞ւմ ա պետք այդպիսի ժողովուրդը։ Մի բան հստակ պետք է հիշենք, օգնում են նրանց, ովքեր ուզում են դեպի լավը տանել իրենց կյանքը կամ իրենց պետությունը, մուրացկաններին խղճում են։ Մենք երբեք մուրացկան չենք եղել և չպետք է լինենք։ Պետք է կարողանանք ապահովել մեր անվտանգությունը,
պետք է կարողանանք բարելավել մեր սոցիալական վիճակը։ Ես շնորհակալ եմ այս հնարավորության և հարցերիս պատասխանելու համար։ Ամենայն բարիք ձեզ։ Ես էլ եմ շնորհակալ այս հնարավորության համար։ Զրուցում էի Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի հետ։ Հաջողություն։